Բարև ձեզ։ Ջուլիետա։ Էդմոն։ Արեն։ Փախեք երկու հատ հեռախոս պահում։ Մեկը մի օպերատոր է, մեկը մյուս։ Կարաք մեկով լայվ անեք, մյուսով կոմենտ կարդաք, պատասխանեք։ Հիմա մեկով լայվ եմ անում, այն մյուսով ցույց եմ տալիս, թե ում եմ արձագանքում։ Երևի շատերը չգիտեն, որ Մեղրի եմ ծառայել։ Կարող է դա։ Դե գիտենք, դե հազար մեկ հարցազրույցներում։ Ինչ որ նենց բան, որ ձեզ նկարագրում է որպես մարդ, քաղաքականությունից դուրս։ Քաղաքականությունից դուրս մարդ։ Լողորդ եմ, լողի եմ գնում, հա։ Լողորդ։ Հա, լողորդ։ Էսի պլյուս մեկ։ Օրինակ, մարդիկ կան լողում են բրազ և կրոլ, չէ՞։ Բայց ես նաև լողում եմ երրորդ ձևը։ Ձեր մոտ ամեն ինչը երրորդ ձևով է։ Երրորդ ձևն էլ եմ լողում, որը շատ դժվար է։ Հոբի ունեմ, սուզանավեր եմ ուսումնասիրում։ Ոչ մեկին հայտնի չի դա։ Հիմա ուզում եմ գործող սուզանավի վրա լինեմ, դա երազանքի պես բան է, դե ինքը ռազմական օբյեկտ է։ Տեսնենք ով կկազմակերպի։ Սուզանավասեր, հա։ Սուզանավասեր, լողորդ, լողորդ, սուզանավասեր։ Կրակել սիրում եմ, բայց ավելի շատ դրսում եմ սիրում։ Օրինակ Ամերիկայում են, որտեղ իրանց shooting range-երը շատ լավ կազմակերպված են։ Ու Հայաստանում արդեն կան։ Բայց դուք ունեք զենք։ Զենք ունեմ, բայց ոչ հրազենային։ Ադրջան։ Հա, ոչ հրազենային։ Այն որ հյուրը սենց կանգնած գնում գալիս է, բան է, ինչ էր։ Այդ TikTok-ների հետ եք։ Չգիտեմ, դե տենց բան է կար ձեր շորթերի մեջ։ Այդ վերջում անել է։ Ձեր հետ էլ ենք անել, հա։ Ես այդ դիմաց արդեն անել եմ։ Չէ, չէ, չէ։ Այդի պահում ենք վերջում։ Okay։ Մարդիկ մինչև մի գիտեն, թե ես պատգամավոր եմ։ Մեկ-մեկ ինձ գրում են մանդատները վայր դրեք։ Բարև ձեզ, սիրելի Gen Z հետևորդներ, այսօրվա մեր հյուրն է լողորդ, սուզանավասեր, Լուսավոր Հայաստան կուսակցության ղեկավար Էդմոն Մարուքյանը։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարի գալուստ Control Z։ Պարոն Մարուքյան, դուք երիտասարդների հետ շփվում եք։ Այո, շատ։ Ինչ թեմաներից եք շփվում, ինչ խնդիրներից եք խոսում։ Մենք ունենք երիտասարդական միություն կուսակցությունում, նախ իրենց հետ բավականին հաճախ շփումներ ունենք։ Եթե չեմ սխալվում, դեկտեմբեր ամսին Ծաղկաձորում հավաք ունեինք, հավաքվել էինք։ Դեկտեմբեր թե նոյեմբեր, ոնց որ դեկտեմբերն էր։ Բայց բացի այդ, ես շատ եմ շփվում երիտասարդների հետ։ Տարբեր միջոցառումների ժամանակ, տարբեր հավաքների ժամանակ։ Ինքս քանի որ եղել եմ երիտասարդական շարժումների անդամ, ես ՀԿ սեկտորից եմ եկել քաղաքականություն։ Ես եղել եմ երիտասարդական իրավապաշտպան շարժման անդամ, որը միջազգային ցանց էր այն ժամանակ, և ԱՊՀ երկրներն էին ընդգրկում, նաև Եվրոպայի խորհրդի որոշակի անդամ երկրներ, և առաջին անգամ, որ գնացել եմ Ստրասբուրգ, ես գնացել եմ որպես երիտասարդական իրավապաշտպան շարժման անդամ, մարդու իրավունքների եվրոպական դատարան, Եվրոպայի խորհրդի հետ վեհաժողովի շենքը, բան է, որ ասես նայում էի, ասում էի, որ այստեղ աստվածներն են այստեղ հավաքվում, տեսնես, ես մի օր կարամ ստեից այս մուտքով մտնեմ որպես պատվիրակ, որտեվ այդ ժամանակ դե մտնում էինք, ունեինք հնարավորություն, որտեվ բեյջ էին տալիս, իրավունք ունեիր բոլոր եվրոպական ինստիտուտները այցելես։ Բայց այդպես նայում էիր այդ մարդկանց, այդ գալստուկներով, իրանք լուրջ դեմքերով բան։ Հետո եկավ ժամանակ, որ ես Հայաստանի պատվիրակն էի այդ շենքում, բազմաթիվ հանձնաժողովների անդամ, առաջին տեղակալ նախագահ իրավական հարցերով, Եվրոպական դատանի դատավորների ընտրության հանձնաժողովի անդամ։ Այսինքն այն, որ երիտասարդ տարիքում ասում ես, «Ես անհնար է սա, այստեղ ես իմ էս ովքեր են այստեղ հավաքվում։ Մենք ով ենք, մենք փոշի ենք այս մարդկանց դեմ»։ Մեկ էլ հատ պահ է գալիս, որ դու ինքդ հայտնվում ես այդ բանում։ Դա կաթսա է, էլի, եռում է եվրոպական քաղաքականությունը, քաղաքական իմաստով, այդտեղ է ձևավորվում, որտեղ Եվրոպայի խորհուրդը առաջին ինքը ստեղծվել է երկրորդ համաշխարհայինի արհավիրքի վրա, որից հետո շատ ավելի ուշ հիմնվել է Եվրոպական միությունը, արդեն տնտեսական համագործակցության ավելի շատ ածխի և պողպատի համաձայնագրի հիման վրա։ Այս ձեզ ճանաչում են երիտասարդները ձեզ։ Դուք որ ցույց տաք։ Եկեք հասկանանք։ Դուք որ ցույց տաք։ Էդմոն Մարուքյանին ճանաչում եք։ Չէ։ Ճանաչում եք։ Չէ, ներողացեք։ Չէ, ճիշտ ասաց։ Էդմոն Մարուքյանին ճանաչում եք։ Չէ։ Էդմոն Մարուքյանին ճանաչում եք։ Իսկ սենց։ Չէ։ Իսկ սենց։ Իսկ սենց։ Էդմոն Մարուքյանին ճանաչում եք։ Չէ, կսես։ Էդմոն Մարուկյանին ճանաչում եք։ Ոչ։ Ինչ կարծիք եք իր մասին։ Լավ։ Էդմոն Մարուկյանին ճանաչում եք։ Սենց է։ Հա։ Ինչ կարծիք եք իր մասին։ Չեմ կարող ասել, Կընտրեիք իրեն։ Շատ հեռու եմ։ Ոչ մեկին էլ չեմ ընտրի։ Իսկ ըստ ձեզ ինքը ինչ գործունեություն է ծավալում։ Տեղյակ չեմ։ Հա, լավ ճանաչում եմ։ Ինչ կարծիք եք իր մասին։ Բարի դեմք ունի։ Էդմոն Մարուկյանին ճանաչում եք։ Հա։ Ինչ կարծիք եք իր մասին։ Դե ինչ կարծիքի։ Մի քիչ նման է, հա, հա, ճանաչում եմ։ Ո՞ւմ է նման։ Իմ իմացած մարդու։ Հասկացա, ինչ կարծիք եք ձեր իմացած մարդու մասին։ Անձամբ չեմ ճանաչում։ Հենց անձամբ ճանաչեմ նոր։ Մենակ ասեք ինչ կարծիք եք իր մասին։ Նեյտրալ, ինչ որ Կընտրեիք իրան, եթե վարչապետի թեկնածու լիներ։ ոչ։ Ինչ որ հարց կա, որ կուզենաք իրեն տալ որպես քաղաքական գործիչ։ Շատ լավ։ Իսկ ընտրություններին մասնակցելու եք։ Ոչ։ Հայաստանի քաղաքացի չեք, թե Հայաստանի քաղաքացի եմ։ Մինչև այս մասնակցել եք։ Ոչ։ Ձեր առաջին անգամն է։ Այո։ Ու չեք մասնակցել։ Իսկ ո՞րն է պատճառը։ Ցանկություն չկա։ Ինչ կարծիք եք իր մասին։ Ասում չեմ հետաքրքրվում քաղաքականության, դրա համար տենց ինչ-որ կարծիք չեմ կարող հայտնել։ Իսկ եթե վարչապետի թեկնածություն լինի, կընտրեք։ Չեմ կարծում։ Չգիտեմ, հələ չեմ որոշել։ Կընտրեք իրան, եթե թեկնածություն լինի։ Ես Հարց ունեք, որ կուզեք իրեն տալ։ Չէ։ Որպես Կեղծ ասած քաղաքականությունով երբևիցե չեմ հետաքրքրվել, դրա համար չի հետաքրքրում։ Իսկ ինչ որ հարց ունեք, որ կուզեք իրան տալ որպես քաղաքական գործչի։ Չէ։ Հնարավոր ավելի բարելավել։ Երկրի վիճակը, Թատրոնի։ Թատրոնի վիճակը։ Կհարցնեմ։ Պարոն Մարուկյան, ինչ պիտի լինի թատրոնի վիճակը։ Թատրոնի վիճակը։ Դե պետք է ասես, թե թատրոնում ինչն է վատ, որ իմանանք ինչ պիտի լինի, որովհետև թատրոնի վիճակը կարելի է բարելավել։ Վստահ եմ, որ ամեն ինչ զարգացման տեղ ունի, կարելի է բարելավել։ Օրինակ, այնպես անել, որ շատ մարդ հետաքրքրվի, շատ մարդ գնա թատրոն։ Ես ինքս Վանաձորում շատ եմ գնացել։ Մենք ունենք Հովհաննես Աբելյանի անվան թատրոն, որը իր հյուրախաղերով, անգամ Հայաստանի թատրոնների մեջ, հա, բավականին լուրջ տեղ է զբաղեցնում, բավականին զարգացած իրանց այդ ռեպերտուարը, բան։ Այսինքն, որ սիրում եմ ես, բայց ես դրա մասնագետը չեմ, որ ասեմ, թե այդ է ինչ պրոբլեմ կա, որ պետքա բարելավել։ Ահա։ Սկսենք արդեն մեր հետաքրքիր հարցերը, թատրոնից անցանք էլի։ 2012 թիվ, Վանաձոր, թիվ 30 ընտրատեղամաս։ Մեծամասնական ընտրակարգով ընտրվում եք դուք այնտեղ, որտեղ շատ հաճախ ու երկար տարիներ ընտրվում էր Վիկտոր Դալակյանը։ Ձեր մասին իրավապաշտպան Միքայել Դանիելյանը ասում է, հղում կատարելով այդ ժամանակվա մամուլում եղած մեկնաբանություններին, ցիտում եմ. «Ցավոք շատ մարդիկ շատ ուշ կհասկանան, թե ով ով է այդ դաշտում, եւ քաղաքական, եւ իրավապաշտպան։ Անհնարին է դառնալ պատգամավոր հայտնի չլինելով գոնե քո ընտրատարածքում, եւ եթե ինքն ասում է, որ Կինդեր սյուրպրիզ է, ապա թող մտածի եւ ասի, որտեղից է Կինդեր սյուրպրիզը դուրս գալիս։ Հայաստանում հենց այնպես պատգամավոր չեն դառնում»։ Այսպիսով, ճիշտ են եղել այդ կարծիքները։ Ես չեմ ասել, որ ես Կինդեր սյուրպրիզ եմ, սկսեմ այդտեղից։ Երևանում ինչ որ լրագրողներ, ԶԼՄ-ներ ասում էին Կինդեր սյուրպրիզ եղավ, եւ ինչ նկատի ունեին։ Նկատի ունեին, որ անհնար է ընտրվել մեծամասնական ընտրակարգով, բայց ինչ որ մեկը ընտրվել է։ Դե քանի որ անհնար է, որ ընտրվես, բայց ինչ որ մեկը ընտրվել է, ուրեմն այդտեղ մի բան կա։ Ու սկսում են այդ մարդուն, սկսում են այդ մարդու նկատմամբ ինչ որ արշավ։ Նախ Միքայել Դանիելյանը եւ աղամերիկ, հիմա մարդը մահացած մարդու մասին ենք խոսում, իր պաշտպան գործունեության ժամանակ ունեցել ենք տարբեր տարաձայնություններ։ Այն մարդը չի, որ լավ հարաբերություններ ենք ունեցել, բայց Միքայել Դանիելյանը Միքայել Դանիելյանն է հիմա, ասում եմ, մահացած մարդու մասին կամ լավը կամ ոչինչ, բայց ինքը չգիտի Վանաձորում ինչ ճանաչում են, թե չեն ճանաչում։ Եթե Վանաձորում ինչ չճանաչեն, ոնց եք պատկերացնում, շուրջ 12,000 մարդ առավոտյան արթնանա, սափրվի, հա, կամ չգիտեմ, ցնցուղ ընդունի, կամ մի հատ նախաճաշ անի, գնա ընտրական տեղամաս, հերթ կանգնի ընտրական տեղամասում, մտնի ընտրական տեղամաս, վերցնի քվեաթերթիկ, Այդ քվեաթերթիկի մեջ եղած 5 թեկնածուներից, որից մեկը Վիկտոր Դալլաքյանն է, մյուսը նախկին փոխմարզպետ, հայտնի դասախոս մարդ, մյուսը քաղաքում հայտնի ընդդիմադիր մարդ Գառնիկ Սահակյան, էլի մահացել է, որ Միրան դեղատուն ուներ շատ հայտնի։ Առաջին մարդն էր Վանաձորում, որ ես հիշում եմ, որ չեք էին տպում։ ՀԴՄ-ն տպում էին այն ժամանակ։ Տենց շատ կարգ ու կանոնով մարդ էր։ Եվ մյուսը Հայ ազգային կոնգրեսից քաղբանտարկյալ, բան հայտնի էլի մարդ։ Ու այդ 5-ի մեջից ինձ ընտրի 12,000 մարդ։ Ոնց։ Այսինքն մտածում են, որ մարդը տենց բան են, էլի 12,000 մարդ տենց ինչ որ մի տեղից կառավարվում են, տենց կառավարվում։ Պարոն Մարուկյան, բայց այդ ժամանակ խոսակցություններ կային նաև, որ դուք Միքայել Մինասյանի պրոյեկտն եք։ Միքայել Մինասյանին ճանաչում եք։ Չեմ ճանաչում ու բացարձակ չեմ եղել նման խոսակցություն։ Չէ։ Դա եղել է հետևյալ կերպ։ Ես եկել եմ պարլամենտ, արդեն ընտրվել եմ։ Այդ ժամանակ, որ ընտրվել էի, ուրիշ խոսակցություններ, ասում էին գլխավոր դատախազի հետ կապ ունի, փաստաբան է, եղել իրավաբան, բան, իրավաբանության մեջ հայտնի բան։ Այդ ժամանակ Միքայել Մինասյանի մասին իսկ լսած չկայինք ոչ մեկս։ Հա, Երևանում ապրող մարդիկ գիտեին, որովհետև ինչ որ նախագահական աշխատակազմ, բան, բայց բացարձակապես չեմ հետաքրքրվել ոչ նախագահի աշխատակազմով, ոչ բանով։ Ես գալիս եմ Երևան եւ պարլամենտում սկսում եմ լավ հարաբերություններ ունենալ երիտասարդ առաջադեմ հայացքներով պատգամավորների հետ, ովքեր ինչ որ հետո պարզվում է, որ հարաբերություններ ունեն, ընկերներ են բան։ Ու այդ շփման արդյունքում սկսում են նաև այդ ՀՀԿ-ից երիտասարդ Այո, սկսում են նաև այդ լուրերը տարածել։ Այսինքն բացի այն, որ ընդդիմադիր պատգամավորների հետ եմ մտերիմ հարաբերություններ ունեցել, շփվել, ու Հայ ազգային կոնգրեսում, Ժառանգությունում, Դաշնակցությունում, բայց նաև Հանրապետական կուսակցությունում, օրինակ եվրոպական տարբեր համալսարաններ ավարտած բան, երիտասարդ մարդիկ, ովքեր առաջադեմ էին, ասենք, այն ժամանակ այդ մարդիկ բան էին, պարլամենտում հիմա աշխատանքային միջավայր է, չէ, դու գնում ես գործուղումների, ինչ որտեղ ելույթներ ես ունենում, բան, եւ հայկական պատվիրակության մեջ ես, դու չես կարող հարաբերություններ չունենաս։ Բայց այդ ժամանակ տարածված էր կարծիքն, որ այդ ամեն ինչը, այդ քաղաքական պրոցեսների գեներացումը, մասնակցությունը եւ այլն առանց դաբրոյի չի լինում վերևից։ Դե գիտեք ինչն է բանը, որ առանց դաբրոյի 41 ընտրական տեղամասից մի տեղ է կիքս եղել, error։ Ինձ ասում են քաղաքական error ես դու պարլամենտում։ Մի տեղ է կիքս եղել, այդ մի տեղ եղել է թիվ 30 տարածք։ Այսինքն այո, առանց դաբրոյի դժվար էր կամ կիսանհնար, բայց մի հատ տեղ կացինը քարով է տվել իշխանությունը, որովհետև բազմաթիվ գործոններ միաժամանակ աշխատել են, բազմաթիվ գործոններ։ Որովհետև այդ գործոնները որոնք են։ Գործոնները հետևյալն են, որ այդ 5 թեկնածուի մեջ ամենաերիտասարդը ես էի։ Ես ամերիկյան կրթությունով, իմ նախընտրական բուկլետում ես ժպտում եմ դեպի մարդիկ, ձեռքիս գիրք է, բան, այսինքն այն բան կա, նախընտրական նկարներ կա, չէ՞, որ թեկնածուն ասես նստած է լուրջ դեմքով։ Նայում է առաջ դեպի նկարողին, թուղթ ու գրիչ կա, բայց երևում է, որ բան չկա գրած, բայց թուղթ ու գրչով ինքը սենց նայում է առաջ։ Այս սենց բուկլետներ էին տարածում, ու այդտեղ կար նաև իմ բուկլետը, որ կարմիր, ես կարմիր գալստուկով էի, ձեռքիս գիրք է բացած ու գրադարան է, ու ես նայում եմ դեպի ընտրողը, ու ժպտում եմ, շատ կարևոր է, ես ժպտում եմ դեպի մարդկանց։ Ժպիտը գերեց 12,000 ընտրողի։ Ոչ միայն, այսինքն այդտեղ եւ նաև դրան գումարած կար, ասենք, 12 թվական, ես 2003 թվականից Վանաձորում ներգրավված էի իրավապաշտպան գործունեության մեջ։ Դուք պատկերացնում եք, քանի հազար մարդու անվճար իրավաբանական խորհրդատվություն եմ արել, քանի հարյուր մարդու դատարաններում պաշտպանել եմ անվճար, հազարավոր բանտարկյալների այցելել եմ բանտերում, այդ թվում նաև մարտի 1-ի դեպքերից հետո, երբ որ Նիկոլ Փաշինյանն էր բանտում, Սասուն Միքայելյանն էր բանտում, Գագիկ Ջհանգիրյանն էր բանտում, այն ժամանակ բազմաթիվ քաղբանտարկյալներ կային։ Այդ մարդկանց դատերին էինք գնում, մոնիտորինգ անում։ Այսինքն հետ գալով Միքայել Դանիելյանի ասացին, որ այս մարդուն ոչ մեկ չէ ճանաչում, լուրջ եք ասում։ Որտեղ չէր ոչ մեկ ճանաչում։ Երևանում, հա, կարող է, Երևանում շատ քիչ է։ Երևանում իմ մասնագիտական դաշտում ինձ ճանաչում էին փաստաբանները, իրավապաշտպանները, բայց ժողովուրդը չէր ճանաչում։ Հիմա չկա սրճարան, չկա որևէ տեղ, հանրային վայր, որ ես մտնեմ ու այդտեղ եղած մարդկանց 60-70%-ը ինձ չճանաչի, չկա տենց բան։ Բայց ես հասկանում եմ, որ երիտասարդության շրջանում չեն ճանաչում, որովհետև երիտասարդությունը տոտալ չի հետաքրքրվում քաղաքականությամբ, հետևաբար ինձ ճանաչելու ինքը բան չունի։ Մենք երիտասարդներին դեռ կանդրադառնանք։ Դուք նշեցիք, որ Ամերիկայի Միացյալ Նահանգներում եք սովորել, ուզում եմ իմանալ, ինչքան ժամանակահատված եք բնակվել Ամերիկայում, որովհետև ձեր նկատմամբ մեղադրանք էր առաջադրվել, որ դուք չեք կարող թեկնածություն դնել ԱԺ պատգամավոր դառնալու համար, քանի որ եղել եք Ամերիկայի Միացյալ Նահանգներում ու այդ 5 տարին մշտական բնակությունը չեք հաստատել Հայաստանում։ Ուրեմն եղել է ընտրություններից հետո, արդեն ես ընտրվում եմ, իշխանական թեկնածուն Վիկտոր Դալլաքյանը սկսում է վիճարկել ընտրությունները, պնդելով, որ ես սովորել եմ Միացյալ Նահանգներում մեկ ակադեմիական տարի։ Այսինքն 5 տարվա մեջ մեկ ակադեմիական տարի ես սովորել եմ Միացյալ Նահանգներում։ Եվ իր բոլոր բողոքները մերժվում են։ Ինչու՞, որովհետև քաղաքացիական օրենսգիրքը ասում է մշտապես բնակվել նշանակում է առավելապես բնակվել։ Հետագայում ԵԱՀԿ դիտորդական առաքելության խորհուրդների հիման վրա, ռեկոմենդացիաների, ընտրական օրենսգիրքը գրվեց այնպես, այ եթե հիմա բացեք նայեք, որ վերջին 4 տարում մշտական բնակվել նշանակում է վերջին 4 տարվա 4 տարին կիսած այդքան օրերի պլյուսը։ Okay։ Բայց Բայց այդ ձեր ընտրություններից բայց դա չի տարածվում դիվանագիտական ծառայության եւ կրթության համար գնալու վրա։ Այսինքն այդ ժամանակ կրթությունը ներառված է եղել։ Չէ, այդ ժամանակ ներառված չի եղել, այդ ժամանակ եղել է քաղաքացիական օրենսգրքի հոդվածը, որ կարող եք բացել, որտեղ գրված է ինչ է նշանակում մշտական բնակություն։ Մշտական բնակություն նշանակում որ մարդը առավելապես բնակվում է միտեղ։ Այսինքն, եթե պետք է հետ նայենք 5 տարվա մեջ ինքը առավելապես որտեղ է բնակվել, բնակվել է Վանաձորի ես ինչ տանը, առավելապես։ Եվ Այսինքն ընտրական օրենսգիրքը հստակ չէր սահմանում ու կարելի էր շրջանցել։ Այսօրվա պես հստակ իրավակարգավորումը տրված չէր եւ դրա համար էլ իրենք փորձում էին շահարկել։ Հիմա այսօր չեն կարող շահարկել, որտեւ հիմա որ գնում ես տեղեկանք վերցնես, դիմում ես բան, անձնագրային ծառայություն, իրենք հարցում են անում ԱԱՑ սահմանային անցակետ, ընդդες տալիս են դու քանի օր ես Հայաստանում եղել։ Եվ այդ օրերի հիման վրա հաշվարկը գնում է ըստ ընտրական օրենսգրքի համապատասխան հոդվածի։ Այսինքն ԵԱՀԿ-ի ռեկոմենդացիաներով այդ դրույթը այնպես շտկվեց, որ ոչ մեկ, ոչ մի Վիկտոր Դալլաքյան չկարողանա ոչ մեկին փորձի նման Այսինքն ընտրական օրենսգրքի հարցերը կարգավորվել են այլ օրենսգրքերով։ Այն ժամանակ քաղաքացիական օրենսգիրքը դա քաղաքացիա-իրավական հարաբերությունների մայր օրենսգիրքն է, մայրն է։ Այն ժամանակ այդ դրույթը կար առավելապես բնակվելու վերաբերյալ, բայց ընտրական օրենսգրքում մեկնաբանած չէր, ինչա դա նշանակում։ Հիմա այլևս մեկնաբանված է, որովհետև դա նաև տարածվում է սովորելու վրա, դիվանագիտական ծառայության վրա։ Հիմա պատկերացնենք մեկը ՄԱԿ-ում էր դեսպան, նա 4 տարի է ՄԱԿ-ում է, Նյու Յորքը։ Այդ մարդը չի կարող երկրի քաղաքական կյանքին մասնակցի հետագայում։ Կամ ինչ որ մեկը գնացել է մագիստրոսական թեզը պաշտպանել է 2 տարի, իմը 1 տարի է եղել, բայց կան չէ 2 տարվա մագիստրոսական ծրագրեր, իմը խտացված ծրագիր է։ Հիմա ինչ անենք, այդ մարդիկ պետքա գնան սովորեն եւ երկրի կյանքին չմասնակցեն։ Դա է իրանց միտքը, իրանց պատկերացումը։ Բայց այդտեղ ամենա բանը ծիծաղալուն որն է, իմ բուկլետում գրված է լինում։ Ամբողջ ընտրական շրջանում իրանք չեն վիճարկում։ Ինչու՞, որովհետեւ մտածում են, որ իրանք հաղթած են, իրանք խնդիր չունեն, ովքեր են, որ էս երեխեքը, բան, ասենց ինչ ով եք դուք։ Հետո որ պարտվում են, պարտվելուց հետո, որ կենտրոնական ընտրական հանձնաժողովը որոշումը կայացնում, որ 41 ընտրատարածքներում ընտրվել են Փիլիպոսը, Մարտիրոսը, Գայանեն, չգիտեմ ով, ես իմով, այդ որոշումից հետո սկսում են վիճարկել։ Գնացքը գնացած էլի որ։ Ես չեմ բացառում, որ եթե խելքները հասներ քարոզչության ընթացքում կամ գրանցման փուլում բողոքարկեին, իրանք կարողանային անվավեր ճանաչել իմ գրանցումը։ Բայց դա խնդիր չէր լուծելու, որովհետև հոկտեմբերին Վանաձորում քաղաքապետի ընտրությունն էր։ Հիմա էլ քաղաքապետի ընտրությանն էի մասնակցելու, տեղի կրելու։ Շատ լավ։ Չէին կարողանալու էլի դեմ առնել։ Բայց այդ ժամանակ հն կարար օբյեկտիվ որոշում կայացնել։ Ով։ Ասում եմ, բողոքարկված ժամանակ, երբ որ գրանցման ժամանակ էր, հաստատ կարային ինձ հանեին։ Բայց այդ ժամանակ չեն մտածել, որ կպարտվեն, որ անեն։ Իսկ post factum, եթե օրինակ ապօրինի նման որոշում կայացնեին, նախ ես իրավաբան եմ, բողոքարկելու էի ամբողջ աշխարհով մեկ, մինչև Եվրոպական դատարան կգնայի, բայց այդ բողոքի հիման վրա հենց բողոք կառաջանար երկրի երրորդ քաղաքում, որի արդյունքում ես ավելի շատ բանի կարայի հասնեի, քան որ հասել էի։ Պարոն Դա համար որոշել են երևի, որ լավ, այսինքն իր որոշումն է։ Հետո շատ ակնհայտ էր իր բողոքը, որ ապօրինի, բան հիմք չկար էլի։ Պարոն Մարուկյան, դուք հիմա շատ բուռն եք քննադատում Նիկոլ Փաշինյանին ու իր իշխանությունը, սակայն 3 անգամ պատմության ընթացքում իր հետ համագործակցել եք։ Առաջին ձեր կոնֆլիկտը եղել է այն ժամանակ, երբ որ 15 թվականին Նիկոլ Փաշինյանը իմպիչմենտի պրոյեկտ առաջարկեց, դուք չմիացաք այդ պրոյեկտին, Նիկոլ Փաշինյան ձեզ մեղադրում էր նրա մեջ, որ դուք աջակցում եք Սերժ Սարգսյանի իշխանությանը, քվեարկում եք կողմ իր նախագծերին, իսկ դուք իրան մեղադրում եք ընդդիմությունը պառակտելու մեջ, ու այդ գործընթացը հասավ մինչև 2016 թվականի քաղաքապետի ընտրություններ։ Ու այդ ժամանակ Նիկոլ Փաշինյանը ձեր մասին ասել էր. «Էդմոն Մարուկյան, եթե երևանցի ենք, չպիտի գանք ստեղ, ուրեմն սրանից հետո Երևան չմտնես, ձեր քուչից ընդհանրապես դուրս չգաս»։ Ամոթել է, այ քեզ բան։ Այս կոնֆլիկտը երևանցի, վանաձորցի եւ այլն եւ այլն շատ սրվեց ու հասավ մինչեւ այն պահը, երբ որ Թևան Պողոսյանը ձեզ ու Նիկոլ Փաշինյանին հրավիրեց գինով հաշտեցման։ Ոնց այդպես հեշտ հաշտվեցիք, էլի։ Բայց այդտեղ չենք հաշտվել։ Այլ տեսեք, բոլորը սխալ գիտեն այդ պատմությունը, ինչու որովհետև տեսեք, պարլամենտում եղել է համագործակցություն, եղել է բազմաթիվ վեճեր, եղել է համագործակցություն, եղել է բազմաթիվ վեճեր։ Օրինակ, մեր վեճերից մեկը այն ա եղել, երբ որ պատգամավորների աշխատավարձերը պետք է բարձրացնեին, ես աշխատավարձով էի ապրում եւ միշտ աշխատավարձով եմ ապրել։ Ես կողմ էի, Փաշինյանը դեմ էր։ Ու մենք իրար հետ վեճ ունեցանք, որ ոնց կարելի է թոշակը ցենց թողալ պատգամավորի աշխատավարձը բարձրացնել, ասում էի, բայց այդ պարագայում դուրս է գալիս, որ իմ նման մարդը, որ դարձել է պատգամավոր, թողնելով փաստաբանությունը ավելի մեծ եկամուտներ, եկել է դարձել է պատգամավոր, ծառայում է իր պետությանը, այսինքն ինքը պետք է ստիպված ունենա ձախ կամ լևի եկամուտներ։ Դու դա ես քարոզում։ Ու ինքը դեմ էր տոտալ դրան։ Հիմա նայեք այսօր ինչ է ինքը անում։ Պատգամավորները 3 միլիոն դրամ փող են ստացել նոր տարվա համար։ Բայց անցնենք այդ մասը։ Բազմաթիվ ենք ունեցել վեճեր։ Ուզում եմ ասեմ, դուք մի վեճն եք տեսնում, ինչ որ իմպիչմենտի թուղթ էր բերել, բաց անկապ։ Եվ ձևակերպում որ Նիկոլ Փաշինյանի հետ դուք ինքն է ինձ հետ համագործակցել։ Դե սխալ ձևակերպում է։ Ով ասե որ ինքը ավելին է եղել, քան մենք, քան ես։ Չկա նման բան։ Այդ էս պահին ուղղակի տենց է ստացվել, ինքը վարչապետ է, այդքան բան։ Այսինքն մեր պատգամավորական աշխատանքի ժամանակ ինքը ավելին երբեք չի եղել, քան ես։ Եվ ես ավելին երբեք չեմ եղել, քան ինքը, բայց ես կարող եմ ասեմ, որ ես ավելին եմ եղել, որովհետև ես մեծամասնականով եմ ընտրվել, ինքը ցուցակով։ Ինքը մեծամասնականով չի ընտրվել երբեք։ Ինձ կոնկրետ ժողովուրդը ընտրել է, իրան չէ։ Երբ որ ասում եք, որ չեք հաշտվել, Վանաձորի վեճին, ինչ է։ Երբ որ ասում եք, որ Թևան Պողոսյանին տանը չեք հաշտվել, բայց հետո իրար հետ ելք դաշինքն եք կազմել։ Դե չեք թողնում պատմեմ, հա, այդ էի պատմում։ Իրենց տանն է եղել այդ խոսակցությունը։ Չէ, բայց եմ ասում, ասում երբ որ այդ Վանաձորում գնում է քարոզչություն, տենց Նիկոլ Փաշինյանը գալիս է մեր բակ։ Գալիս է մեր բակ, ասում է, արա Էդմոն ուր ես, բան, ու տեսանյութ են նկարահանում իրանք դրա վրա։ Նկար են դնում, որ այդ ձեր բակում ենք, ուր ես եկել ենք, քեզ ենք հարցնում։ Հետագայում իր շրջապատից կուսակցության ասում են, ամոթ է, լավ, ես ինչ մանկաբան բաներ ես անում, ջնջում է այդ նյութը, նյութը շատ լավ կլիներ, որ ես ունենայի։ Եվ այդ ելույթն է ունենում, այդ որ դուք ասում եք, որ դու չգաս Երևան բանման, քարոզարշավի ժամանակ ես կիրառում եմ հետևյալ տակտիկան Վանաձորում, ես ասում եմ, որ սիրելի վանաձորցիներ, բոլորը ձեզ հիշել են եւ ձեզ ընտրություններից առաջ են հիշել, մինչեւ այդ ձեր կյանքով ոչ ոք չի ապրել, ձեզանով ոչ ոք չի հետաքրքրվել։ Միայն Էդմոն Մարուքյանը, ձեր պատգամավորն է, ձեր խնդիրները բարձրացրել պարլամենտում, բայց հիմա եկել է թիմ ընտրություններ, մենք արդեն կուսակցություն ունենք ստեղծած, Լուսավոր Հայաստան ստեղծվել էր։ Իրանք եկել են, ասում են, չէ, մեզ ընտրեք, Լուսավոր Հայաստանին մի ընտրեք։ Ո՞վ եք դուք։ Այդ դրանից ջղայնացած ինքը ասում է, այսինքն դու լոկալ բան ես մտցնում, էլի։ Ու սկսում է ասել, դե դու էլ դե որ տենց է, դե չգաս Վանաձոր, բան դե։ Եվ այդ վեճերի մեծ ելույթների մեջ Թևան Պողոսյանը գրառում է անում, որ հրավիրում եմ Էդմոն Մարուքյանին եւ Նիկոլ Փաշինյանին մեր տուն, ընթրիքի, ընտանիքներով, եւ Փաշինյանը գրում է, համաձայն եմ, առաջին ինքն արձագանք է։ Սակայն չպետք է խոսանք քաղաքականությունից որևէ բան։ Ես էլ գրում եմ, ես էլ եմ համաձայն։ Ու գնում ենք, ընթրիք ենք անում, դե Թևանը նկար է նկարում, դնում է բան, եւ բացարձակապես ոչ մի բան չենք քննադատում, խոսում իրար հետ։ Որից հետո իր վարչությունը իրան քննադատում է շատ սուր, որ մեր այդքան արած աշխատանքը, որ Էդմոնին վարկաբեկում ենք մենք, որ իրան ձեն չտան, մեզ տան ձենը, դու ջուրն ես լցրել, գնացրես հետը ընթրիքի։ Հա։ Դա ինձ հետո գալիս է Վանաձոր հաջորդ օրվա քարոզարշավի միջոցառմանը իրենց, ու ավելի սուր ելույթ ա ունենում իմ մասին։ Մի հատ սուր ելույթ կա, որ բանը Սամվել Ալեքսանյանի պես ուզում ես կլան ստեղծես ստեղ բան, այդ ելույթը ունեցել է այդ դիներից հետո, այդ ընթրիքից հետո, բայց մարդկանց մեջ տպավորել է, որ այլ Թեհրանաստանը բարշեն ենք։ Մենք մինչև վերջ իրար դեմ կռիվ ենք տալիս, եւ ես ասում եմ, եւ ես այդ չեմ արձագանքելու, ինչու, որովհետեւ ես ձեզ թողնելու եմ բարիերի տակ, դուք մնալու եք բարիերի տակ, ջախջախվելու եք դուք։ Եւ Վանաձորում ընտրություններն ավարտվում են այդ տվյալներով։ Իրանք մնում են բարիերի տակ, մենք ընտրություններով ձևավորում ենք կոալիցիա, որ պետք է քաղաքապետ ընտրենք, տեղի ունենում հայտնի մանդատագողությունը։ Բայց այդ իրանց ձախողումից հետո իրենք ցրում են իրենց վարչությունը եւ նոր ընտրություններ են իրականացնում կուսակցությունում։ Չնայած այդ նույն մարդիկ են ընտրվել այդ ընտրությունները, բայց էական չէ։ Այսինքն այդ վեճը այդտեղ վերջանում է դրանով։ Հետո մենք Վանաձորում սկսում ենք մեր պայքարը, բան, արդեն մոտենում է 16 թվականի վերջը, որտեղ սկսվում է բանակցություններ Ռաֆի Հովհաննիսյանի գրասենյակում, բանակցություններ ընդդիմությունը խոշորանալու վերաբերյալ։ Խոսակցության մի ինչ-որ փուլում Ռաֆի Հովհաննիսյանը, ոնց որ մի երկու հանդիպում ենք ունենում, ասում է, որ ես ուզում եմ, որ Սիրան Օհանյանն էլ լինի, ես դեմ եմ արտահայտվում, Նիկոլը եւ Սասունը դեմ են արտահայտվում, Արամ Սարգսյանն էլ է դեմ արտահայտվում, եւ Ռաֆիի հետ դադարում է այդտեղ համագործակցությունը։ Ռաֆին գնում է Սիրան Օհանյանից հետ։ Բայց մենք այդտեղ պայմանավորվում ենք, որ մենք այդ երեքով ոնց որ թե իրար լավ ենք սկսել հասկանալ։ Իմ ու Նիկոլի հարաբերությունը շատ վատ էր այդ ժամանակ։ Ես շատ լավ հարաբերություններ ունեի Սասուն Միքայելյանի հետ, որովհետև Սասուն Միքայելյանը ՔՊ վարչության նախագահ էր ընտրվել։ Այդ որ ցրում են վարչությունը, Սասունն է ընտրվում նախագահ։ Իսկ Սասունի հետ հարաբերությունները որտեղից էր, որովհետև ինքը որ բանտում էր, բան, տենց հարաբերություններ կար։ Եւ քննարկումներով, քննարկումներով, քննարկումներով մենք ստեղծում ենք Ելք դաշինքը։ Էսա պատմությունը։ Մի հատ կարճ հարց տամ անդրադառնալով հաջորդ հարցին, եթե Թևան Պողոսյան նորից ձեզ ու Նիկոլ Փաշինյանին հրավիրի գինի խմելու կգնաք։ Ես մեր համագումարին ասել եմ, ես իրանց հետ մատաղ ուտելու էլ չեմ գնա։ Լավ, շատ լավ։ Եվ ինձ թվում է Թևան Պողոսյանը արդեն այն ժամանակ ինքը լավ հարաբերություններ ուներ համ իմ հետ, համ Փաշինյանի հետ, առանձին վերցրած։ Բայց հիմա չունի այդ հարաբերությունները։ Նիկոլ Փաշինյանի հետ հաստատ չունի։ Մենք ես էլ երկար ժամանակ չեմ տեսել, իրան շփում չունենք։ Շատ լավ։ Թևան Պողոսյանի թեման փակվում ատեղ։ Փակեցինք Թևան Պողոսյանի թեման։ Երբ Նիկոլ Փաշինյանը 2018 թվականին Գյումրիից քայլում էր, ձեզ էլ կոչ արեց միանալ, իսկ դուք չմիացաք, ո՞րն էր դրա պատճառը։ Դրա պատճառն այն էր, շատ պատճառներ կային, բայց այն էր, որ որևէ կերպ այդ քննարկումների ժամանակ իրենք չէին ներկայացնում, թե ինչ են ուզում անեն, որպես այդ արշավ։ Եւ ես եւ Արամ Սարգսյանը, մեր թիմերը ունեինք բազմաթիվ մտահոգություններ։ Բազմաթիվ մտահոգություններ, եւ այդտեղ առաջացել էր նաեւ շատ անվստահության մթնոլորտ։ Եվ վերջում, երբ որ Փաշինյանը պետք է արդեն հաջորդ օրը գնար Գյումրիից քայլեր, մենք հանդիպեցինք ես ու ինքը։ Եվ ինքը ինձ ասեց, որևէ խնդիր չկա, սաղ նորմալ է բան, մենք գնում ենք վաղվանից քայլենք, բայց մի բան արի պայմանավորվենք, ինչ դեպքում դուք կգաք, որ դեպքում դուք դուրս կգաք, որտեղ մենք շարունակում ենք պարլամենտում մեր ծրագիրն իրականացնել, մերժել Սերժի երրորդ ժամկետը։ Եվ ես ասացի, որ եթե հանկարծ ուժ կիրառվի ձեր նկատմամբ եւ կամ ձեզ ձերբակալեն, դուք կունենաք ամբողջական մեր աջակցությունը եւ մենք կգանք եւ ամեն ինչով կպաշտպանենք ձեզ։ Այսինքն դուք էլ եք դուրս գալու փողոցային պայքարին միանայինք։ Փողոցային պայքարին, երբ որ իրանց բռնել են։ Մենք մեր խոսքը պահել ենք։ Մենք դուրս ենք եկել, մենք մեր խոսքը պահել ենք, մենք մեր ելույթներով խորհրդարանում Սերժ Սարգսյանի ընտրվելու օրը այնքան գործ ենք արել, որ փողոցի մարդկանց թիվը բազմապատկվել է։ Պարոն Մարուքյան, բայց այն ամենաառանցքային պահերին դուք կոչ էիք անում պրոցեսը բերել խորհրդարան, խորհրդարանում քննարկել։ Առանցքային պահերին ոչ թե կոչ էինք անում պրոցեսը բերել խորհրդարան, ես ասում էի, որ եթե երկու կողմերն է չեն զիջելու եւ օդում արդեն բռնության արյունի հոտը գալիս էր, ես չէի ուզում նոր մարտի 1, չէի ուզում նոր կոտորած, եւ ես ասում էի, որ երկու կողմերն էլ պետքա նստեն սեղանի շուրջ, խոսան, զիջումների գնան, քննարկեն, որովհետեւ բացի այն, որ կարելի է բախվել, կա նաեւ երրորդ ճանապարհ։ Այդ երրորդ ճանապարհը օգտագործեն, Վերջում այն եղավ, որ այդ երկու կողմերը նստեցին Մարիոտում, խոսացին, որից հետո էլ Սերժ Սարգսյանը հրաժարական տվեց, գնաց։ Սիրուն։ Այսինքն ի վերջո այնպես ստացվեց, որ հենց բայց արտախորհրդարանական պայքարի արդյունքում Նիկոլ Փաշինյանը ընտրվեց վարչապետ։ Գիտեք, եթե չլինի փողոց որևէ կոնֆիգուրացիայում, եթե չլինի փողոց, փողոց նկատում եմ փողոցային արշավ, պայքար, չի կարող լինել ոչ թավշյա, ոչ չթավշյա, ոչ էլ ուրիշ հեղափոխություն։ Շատ պարզ բան է։ Բայց այդ փողոցը ոնց ես կազմակերպում, ինչ է տեղի ունենում։ Օրինակ մենք բանավիճում էինք երկու հարցի շուրջ, ես ու հենց Փաշինյանը, որ ես երևի ոչ միտեղ չեմ պատմել, ձեր մոտ կպատմեմ, որ էքսկլյուզիվ լինի, երիտասարդներին շատ եմ սիրում։ Ինքս էլ ինձ երիտասարդ եմ համարում էլի, բայց ես ասում էի, որ նայ, ամբողջ ծրագիրը հեղափոխության կառուցել ես մի մարդու վրա։ Ասում էի, եղբայր, եթե ինչ-որ պահի Սերժ Սարգսյանը որոշի, որ ինքը չի իրանց թեկնածուն, Վիգեն Սարգսյանն է, կամ Կարեն Կարապետյանն է նորից, եւ իրան են ընտրում պարլամենտում, ամբողջ հեղափոխության քո գրած պրոյեկտը փլուզվելու է։ Եկեք նես պրոյեկտ գծենք, որ մի մարդու վրա չլինի կառուցած։ Ինքը ասում էր, բացառում եմ, բացառում եմ չլինի Սերժ Սարգսյանը, բացառված է, որ չլինի Սերժ Սարգսյանը։ Իրանք անպայման իրան են դնելու։ Ասում են, որ մարդիկ փողոց դուրս եկած լինեն, լարված լինի, արդեն բան չմնա, պիտի փլուզվի իշխանությունը, իրանք կան, փոխեն այդ մարդուն եւ մնան։ Ասում էր, բացառված է դա։ Չի լինելու նման բան։ Եվ ինքը ճիշտ էր։ Բայց այդ ճիշտ դուրս եկավ։ Բայց այդ ընթացքում ինչ որ փորձ եղավ Կարեն Կարապետյանը նշանակելու։ Խոսքը գնում է այն պահին, երբ որ արդեն պիտի պարլամենտ ընտրի Սերժ Սարգսյանին երրորդ ժամկետում։ Ես ասում եմ, որ իրանք տենան, որ արդեն սա ժողովուրդը փողոց է դուրս եկել, հեսա հեղափոխությունա լինելու, իրանք կփոխեն այդ մարդուն եւ ժողովուրդը կցրվի տուն, որովհետեւ ամբողջությամբ կառուցված է նրա վրա, որ ինքն ասել է, ես երրորդ ժամկետ չեմ լինելու, ճիշտ է։ Այդ մի հարցում էր, որ նա շատ վստահ էր եւ ինքը ճիշտ դուրս եկավ, որ Սերժ Սարգսյանը պետք է անպայման ինքը առաջադրվի, եւ երկրորդ հարցը, որ ինքը վստահ էր եւ ինքը ճիշտ դուրս եկավ, դա այն էր, որ մենք պնդում էինք ես եւ Արամ Զավենի Սարգսյանը, որ շատ վտանգավոր իրավիճակ է, իշխանությունը շատ ավելի ուժեղ է, նոր է պարլամենտի ընտրություն է եղել, հաղթել է, եւ իրենք ուժ կկիրառեն, եւ Փաշինյանը մինչեւ վերջ բացառեց, որ ուժ կկիրառվի։ Մինչեւ վերջ բացառեց, որ Սերժ Սարգսյանը ուժ կկիրառի։ Բացառում եմ, ասում էր, որ Սերժ Սարգսյանը ուժ կկիրառի, եւ ես ապշած եմ, որ էլի մենք մեր հաշվարկում, բնականաբար մեր հաշվարկը ինչի մասին, ոչ թե մեր համար էինք վախենում, այլ ես ասում եմ, եթե ես մարդկանց կոչ եմ անում գան փողոց, եւ այդ մարդկանց սպանում են, մեկի աչքն է թափում, մեկի ոտն է կտրվում, մեկը զոհվում է, բան, ես ինձ պատասխանատու եմ զգում դրա համար։ Ես պետք է կարողանամ դա կանխարգելիչ բաներ մտածեմ։ Կան լիդերներ երկու տեսակ։ Մեկը, որ ասում է, մարդիկ գալիս են փողոց, իրանք իրանց պատասխանությամբ են գալիս։ Եվ եթե զոհվեն է իրանց պրոբլեմն է, ինձ հետաքրքիր չի։ Եվ կա իմ տեսակը, որ ես ասում եի, չէ, մենք պետք է այդ ամեն ինչը հասկանանք։ Եվ ինքը ասում էր, ես բացառում եմ։ Ես ասում եմ, բայց դու ո՞նց կարող ես բացառես։ Միգուցե Նիկոլ Փաշինյանը վստահ էր, որ եւս 1 մարտի 1 չի լինի։ Փաստորեն մի բան գիտեր էլի, վստահ էր։ Վստահ էր, որ եւս մի մարտի 1 չի լինի։ Գիտեք, վստահ էլ որ Սերժ Սարգսյանը չի անի եւս մի մարտի 1, օքեյ, ես չէի վստահում, ես չէի վստահի, չեմ է վստահել։ Բայց փորձով, տեղի ունեցածով, ես Արամ Սարգսյանը, մենք մեր բանավեճի մեջ մենք սխալ ենք դուրս եկել։ Եվ մենք ընդունել ենք, որ մենք սխալ ենք դուրս եկել։ Հասկացանք, ապրի ինքը, հալալա, մալադեց, դու արեցիր հեղափոխություն։ Երբ որ եղավ, ասեցինք, դու ես 2018 թվականից արդեն 7-8 տարի է անցել, եւ այդ երրորդ առաջարկը նոր չկա, որովհետեւ հիմա խոսակցությունները միայն նախկին ու ներկայի միջև են։ Սուտ է դա։ Օրինակ ես տեսնում եմ, որ շատ է երիտասարդության, մեդիա դաշտում ինչ որ նոր շարժումներ են ձևավորվում, որ քանի որ կռիվը նախկինի եւ ներկայի միջև է, մենք առաջարկում ենք, էս խեք սուտ խոսում։ Այդ մարդկանց պետք է ասել, ձեզ չեմ ասում։ Կռիվը նախկինի եւ ներկայի մեջ չի։ Նախկինն ովքեր են։ Սերժ Սարգսյանը, Ռոբերտ Քոչարյանը, ներկան ովքեր են։ Նիկոլ Փաշինյանը, իր քաղաքացիական պայմանագիրը։ Բա ինչքան ուժեր կան, որ դրանց մեջտեղում են։ Շատ, չէ՞։ Բայց այդ ես ինչ եմ ուզում անեմ։ Այդ մարդիկ, այդ ուժերը կամ չմարդիկ, ովքեր որ կան, իրենք չեն ուզում այդ եղած ուժերի մեջ տեղավորվեն։ Օրինակներ կբերեք այդ մեջտեղում եղած ուժերի։ Լուսավոր Հայաստան կուսակցություն։ Դուք ինչ եք անում օրինակ։ Չէ, դուք ասում եք չկան բացի նախկիններն ու ներկաները։ Ձեր երրորդ առաջարկը ո՞րն է։ Մեր երրորդ առաջարկը Այսինքն նկատի ունեք ընտրություններին, Երրորդ ճանապարհը, երրորդ ուղին, Մեր երրորդ ուղին է նա, որ պետքա այս իշխանությունը չլինի էլ իշխանություն։ Եվ չպետքա դրա փոխարեն նախկին իշխանությունը բերել իշխանության։ Պետքա ձևավորել նոր իշխանություն։ Այո, պետքա այդ իշխանության մեջ բոլոր առողջ ուժերից մարդիկ ներգրավել, բանը այս քաղպայմանագրի նման չանել, էլի, որ ասենք եկան հեղափոխությունն եղավ ու ասին, որ ով քայլել է, մենակ իրանք լինեն։ Բայց վերջում հիմա այսօր կառավարությունում աշխատում են մարդիկ բազմաթիվ եւ բոլոր գերատեսչություններում, ովքեր հեղափոխության ժամանակ Սերժ Սարգսյանի իշխանության մեջ տաքուկ տեղավորված մարդիկ էին, տաք իրանց համար նստած էին։ Ոչ մի պայքարի մեջ որևէ բանի մեջ չկային։ Մեկի անունն էլ ասեմ, օրինակ Վլադիմիր Վարդանյանը, պետիրավականի նախագահն է։ Սահմանադրական դատարանում բան էր, խորհրդական էր։ Պարոն Մարության, ասում եք, որ Նիկոլ Փաշինյանին պետք է հեռացնել, նախկին նախագահները չպետք է հետ գան, բայց այդ որ ուժերին եք պատկերացնում, որ պետք է իրար հետ համախմբվեն։ Օրինակ մենք կոչ ենք արել հիմա ընդդիմադիր դաշտում, որ պետք է ձևավորել մեծ բևեռ եւ դրանով հանդես գալ, որը կկարողանա տանել ընդդիմադիր ձայների շուրջ 55-60%-ը։ Բայց եթե բոլորը ուզում են առանձին գնան, հասկանում եք, բոլորը մտածում են, որ չէ, իրանք պետք է առանձին գնան։ Ամեն կուսակցություն ունի իր պրոդուկտը։ Հետևաբար Լուսավոր Հայաստան կուսակցությունն էլ կգնա իր պրոդուկտը կներկայացնի։ Բայց երբ որ բոլորն ասում են կներեք, ասում են բանը, մենք ուզում ենք Նիկոլ Փաշինյանին հեռացնենք, ասեմ եղբայր, եթե դուք ազնիվ եք այդ ձեր ասացի մեջ, եթե դուք ազնիվ եք, դրա տակ ուրիշ բան չեք ուզում անեք, էլի, հա, ուրեմն ճիշտ կլինի խոշորացումը։ Եթե ազնիվ չեք, դրա տակ ուզում եք ուղղակի դեպուտատ առողջ ուժերը ովքեր են։ Առողջ ուժերը, հա։ Բոլոր այն ուժերը, ես է հիմա այս անուններ տամ, պիտի գովազդ անեմ ուժերի, ես չեմ ուզում որոշ մեկի անունը տամ։ Իսկ անառողջ ուժերը որոնք են։ Բոլոր այն ուժերը, ասացի, բոլոր այն ուժերը, որոնք որ նախկին պրոցեսների մեջ դերակատար են եղել, հիմա հետ գալով հեղափոխությունն ինչ է եղել։ Հեղափոխության պատճառը Հայաստանի 20 տարվա իշխանավարումն է եղել։ Այսինքն ինչ հեղափոխությունը լավ բան չի, հեղափոխությունը վատ բան է։ Այսինքն էվոլյուցիոն պրոցեսը քանդվում է, եւ տեղանում հեղափոխություն, էվոլյուցիա չի լինում։ Ինչի է դա եղել, որովհետեւ 20 տարի խայտառակ ռեժիմ աշխատի երկրում։ Դրա հետևանք է Նիկոլ Փաշինյանի իշխանությունը։ Հիմա այս իշխանությունն էլ եկել է, ինչ խոստացել է, չի արել, եւ այլա տոտալ հակառակ, այսինքն իրան սպառել է։ Սպառել է ժողովրդին տված խոստումները չի կատարել, որ կարճ ձևակերպեմ, էլի հաթաթ չասեմ ինչ։ Հիմա դրա համար, երբ որ իրենք հակադրում են, որ այ որ մենք գնանք պետքական նախկինները, այն բոլոր ուժերը, որոնք որ ոչ նախկինների ժամանակ ընդդիմություն են եղել, նրանց դեմ պայքարել են, հետո հեղափոխությանն աջակցել են, որ նախկինները փոխվեն, փոխվել են, հետո հիասթափվել են, որտեղ տեսեն հեղափոխության բաները, խոստումները չի կատարվում եւ թարս է գնում ամեն ինչ, մարդ, որը աշխատավարձի բարձրացման համար հետս կռիվ էր անում, ինքը դա նայեք ինչ է անում երկրում։ Այսինքն այս իմաստով կան բազմաթիվ ուժեր կարող են համախմբվել, ովքեր այդ երկու բանի մեջ չեն հիմա տեղավորվում։ Պարոն Մարուքյան, Օրինակ հիմա ընդդիմադիր ուժեր ամեն կան։ դեպքում նորից հարցնեմ, Ես չեմ էլի, այդ որ տեսնում դրա մեջ։ ուժերն են։ Օրինակ տես, ասում եմ, օրինակ Հանրապետություն կուսակցությանը ես չեմ տեսնում դրա մեջ։ Ինչու՞։ Որովհետև մեր նախկին գործընկերներն են, բայց իրանք ասում են Նիկոլ Փաշինյանն ինչ անում է, ճիշտ է անում։ Սաղ ճիշտ է։ Դեռ սաղ ճիշտ է, դուք առանձին ինչի կաք։ Հասկանում ես, եթե ընդդիմադիր ուժը կա, ու ինքն ասում է իշխանությունն ինչ անում է, սաղ ճիշտ է անում, դու ալտերնատիվ պրոդուկտ չես արտադրում, որ գան քո այդ ալտերնատիվ պրոդուկտը գնեն։ Էսա իմ ասածը։ Քանի որ անուններ չեք տալիս, թե ում հետ կուզենաք համագործակցել, դաշինք կազմել, եկեք հակառակ ուղղությամբ գնանք եւ գծենք Ես արդեն ձեր կարմիր հակառակ գծեր։ ուղղությամբ պատասխան տվեցի։ Գծենք այդ կարմիր գծերի սահմանը ամեն դեպքում, որտեղ կներառեք բոլոր այն կուսակցություններին, որոնց հետ որ չեք ցանկանում համագործակցել կամ չեք տեսնում այդ եզրերը, բացի ՔՊ-ից ու Հանրապետությունից, ում որ նշեցիք։ Իմ մանկության խաղերից մեկը այգեպանն է, ու եկեք ոնց որ իմպլեմենտացնենք մեր հարցազրույցին։ Լուսավոր Հայաստանը հավաքեց բոլոր կուսակցություններին, բացի Քաղաքացիական պայմանագիր կուսակցությունն ու Հայաստանը արդեն նշել եք, մնացածները։ Բացի ելում Հանրապետություն։ Հա, ում էլ չեք ներառել։ Էլի ուժեր կան, որ ամեն օր խոսում են, որ ամեն ինչ իշխանությունը ճիշտ է անում։ Օրինակ։ Այսինքն իր օրբիտայում գործող բազմաթիվ ուժեր կան։ Մարդիկ գիտեն բոլորին։ Մարդիկ Մեր գիտեն սերունդը բոլորին։ չգիտի, պարոն Մարուքյան։ Ձեր սերունդը չգիտի, ձեր հյուրը, օրինակ Արման Բաբաջանյանի ուժը ինչով է, ինչ է անում։ Իր հետ Եթե չեք կարելի է ուժ ասել համագործակցի։ այդ ուժին, էլի։ Հա իրենք քարոզում են, որ ամեն ինչ Նիկոլը ճիշտ է անում։ Ասենք կաթողիկոսի դեմ է պայքարում, այո, մենք էլ ենք պայքարում կաթողիկոսի դեմ։ Հենց որ հայտարարեն, որ չենք պայքարում, իրանք էլ չեն պայքարի։ Ասենք ես իրանք չէ, ինքը անձամբ, էլի։ Եւ էլի նմանատիպ շատ մարդիկ կան։ Այդ մարդկանց անունները ինչի համար եք դուք ուզում, որ ես իրանց բանն եմ, ռեկլամնի ագենտն եմ, իջնեմ ստե գովազդ անեմ։ Ես ձեզ ասում եմ, շատ պարզ երևում է, ով է իշխանությանը դեմ, ով է իշխանության արբիտամ խաղում։ Իսկ Գիշեր ցերեկ օրինակ Պետրոսի մոտ հյուր են իրանք։ Հիմա 23 թվականից ես Պետրոսի մոտ չեմ եղել։ Ի դեպ շնորհակալ եմ ձեզ, որ բավականին նեղը գցեցիք։ Ուզում եմ ասեմ, այդ իմաստով շատ պարզ է, ոչ մի տենց դժվար բան չկա։ Ինչ վերաբերում է երիտասարդությանը։ Օրինակ, մենք ձեր այդ Vox Populi մեջ նայում ենք, չէ՞, մարդիկ ասում են, ես չեմ հետաքրքրում քաղաքականությամբ, ես չեմ զբաղվում քաղաքականությամբ, ես չէ։ Ժողովուրդ, քաղաքականությամբ չհետաքրքրվել նշանակում է չուզենալ քո ապագայի վերաբերյալ իմանալ ինչա լինելու եւ որ դրա Շատ լավ։ մասնակիցը չլինել։ Ներողություն, բայց մի րոպե, պարոն Մարուկյան, նախկին նախագահների ուժերի հետ կամ իրանց հետ նմանվող, ասոցացվող ուժերի հետ ինչ որ Ես ձեզ հնարավոր արդեն բան տեսնում։ ասացի, որ բոլոր ուժերը կարող են ներդրում ունենալ ապագա, օրինակ, ազգային համաձայնության կառավարության մեջ։ Հիմա նախկին նախագահների կառավարման տարիներին եղել են մարդիկ, որոնք պրոֆեսիոնալներ են։ Դու այդ մարդկանց ոչ մի բան չես կարող ասես։ Խոսքը գնում է հետեւյալի մասին, որ եթե դուք Նիկոլ Փաշինյանին հակադրում եք նախկին նախագահ, ինքը հաղթելու է այդ մարդուն։ Ուզում ա սիրեք, ուզում ա չսիրեք, ինչ ուզում ա անեք։ Որովհետև այդ մարդկանց պատճառով, այդ մարդկանց ժամանակ եղել է հեղափոխություն իրանց դեմ։ Հետևաբար դրա ռևերսը անհնար է անել։ Դու չես կարող պատճառով հետևանքը վերացնել։ Նայ, ասում եմ, Փաշինյանը հետևանքն է այդ 20 տարվա գործողության, չէ՞։ Հիմա 20 տարին բերում ես իր դեմը, ասում ես, արի քեզ հանենք, չի լինելու։ Որտեւ 20 տարվա համար են բերել Փաշինյանին։ 20 տարվա համար են մերժ, 20 տարին են մերժե մարդիկ փողոցներում։ Ով ինչ ուզում է խոսա։ Ով ասի որ բայց բանը Ղարաբաղն այն վաղ կար, հիմա չկա, բան հասկացանք, այդ սա ճիշտ է։ Այն վաղ կար, հիմա չկա, սա ճիշտ է։ Բայց 21 թվականի ընտրությունները հակաբևեռ քվեարկությունը ցույց տվեց, որ չէ, եղբայր, չի, մարդիկ չեն հետ բերելու այդ ամեն ինչ։ Իրանք ունեն էլեկտորատ, այո ունեն։ Ռոբերտ Քոչարյանը ունի էլեկտորատ, այո ունի։ Այո ունի։ Կարա այդ էլեկտորատով հաղթի Նիկոլ Փաշինյանին։ Բնականաբար ոչ։ Բացառում եմ։ Բացառում եմ։ Կարող է ամբողջ օպոզիցիան իր շուրջ համախմբվել եւ ինքը հաղթի Նիկոլ Փաշինյանին։ Բացառում եմ։ Կարող է այլ մարդ առաջ բերվել, որին կաջակցի նույն ինքը Քոչարյանը, նա, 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 ես, այն մեկը, սաղ, եւ այդ մարդը հաղթել Նիկոլ Փաշինյանին, այո միանշանակ։ Այո միանշանակ։ Բայց ի՞նչ է տեղի ունենում, նայ, շատ կարևոր բան կա, էլի։ Երբ որ ասում են Նիկոլ Փաշինյանին ուզում ենք հանենք, դա գործողության մի հատվածն է։ Հաջորդ հատվածն է, որ ուզում ենք մենք գանք։ Եղբայր, որոշեք։ Ուզում եք հանեք, թե ուզում եք հանեք ու դուք գաք։ Եթե ուզում եք հանեք ու դուք գաք, դա չի ստացվի արդեն։ Եթե ուզում ենք հանենք, այդտեղ ուրիշ ծրագիր կարող լինի։ Բայց այդ ծրագիրը, որ հանենք ու հենց մենք գանք, ոնց որ 21 թվականին, դա արդեն չի եղել ու չի լինելու նաև 26 թվականին, եթե այդ ծրագրով գնացին ընտրությունների։ Հիմա ասում եմ, կներեք, նայեք, ընդդիմադիր դաշտում բան կա, էլի, որոշակի ժամանակ ասում եմ, չքննադատենք, սուր չխոսանք, բան չանենք։ Այդ չի լինում, որովհետև ճշմարտությունը պետք է ասել, չէ՞։ Հիմա ճշմարտությունն եմ ձեր մոտ ասում, ես վստահ եմ, հարձակվելու են մեր վրա։ Ինչի՞ որովհետև բան մտածում են, որ ճշմարտությունը որ չասես, մարդիկ չեն հասկանում, չպիտի իմանան իրանք, էլի չգիտեն։ Պարոն Մարուկյան, բայց 2021 թվականի սեպտեմբերին ասում եք, որ օրվա իշխանությունն պատասխանատուն ու մեղավորն է տեղի ունեցածի, բայց միաժամանակ ասում եք, որ այդ մեղավորությունը տեղավորել կարճ ժամանակի մեջ չի լինի, որովհետև բացահայտվել է 30 տարվա մեր ինստիտուտների բացերը։ Այսինքն, ըստ էության, ներգրավվելով նախկին նախագահների ուժերի մարդկանց ձեր թիմում, ըստ էության առաջարկում եք, որ մեղավորներին փոխել մյուս մեղավորների հետ։ Ես ձեր հարցին պատասխանեցի, ասում պրոֆեսիոնալներ են եղել, որոնք այդ մարդիկ լավ մասնագետներ են։ Դու չունես շատ մասնագետներ, որ բոլորին մերժես։ Դու ունես կոռուպցիայի մեջ թաթախված մարդիկ, քաղաքական կոռուպցիայի մեջ թաթախված մարդիկ, ու ունես այդ ժամանակահատվածում, որոնք տասնյակ տարիներ են, մի տարի չի։ Ինչ որ մարդիկ, ովքեր աշխատել են։ Հիմա ինչ անենք, բանակի բոլոր գեներալներին վեկարելու ենք, հանենք, հա։ Բայց պարոն Մարուկյան, Ասենք բանը, այս գեներալը Ռոբերտ Քոչարյանի օրոք է գեներալ-մայոր կոչումը ստացել, այս մարդուն հանենք գործից։ Բայց կոռուպցիայի մեջ չկա, բան չկա, լավ զինվորական է, հանենք դուրս գցենք։ Ես դա համար ձևակերպումը տվեցի։ Մարդ, որը պրոֆեսիոնալ է, չի քաղաքականացվել, եւ մարդ, որը պրոֆեսիոնալ է, քաղաքականացվել է, կոռումպացվել է, կամ պրոֆեսիոնալ չի, քաղաքական դերակատար է եղել, մտել է, կոռումպացվել է եւ այդ որոշումները կայացրել է, որի արդյունքում երկիրը նման վիճակում ա եղել, որի արդյունքում էլ եղել է հեղափոխություն։ Ոչ թե էվոլյուցիոն ընտրություններով մարդիկ եկել են, ընտրել են եւ Հայաստանում մենք մոռանում ենք մի բան, որ ընտրություններով երբեք իշխանությունը չի փոխվել։ Այս երկրում ընտրություններով իշխանություն չի փոխվել դեռ։ 35 տարեկան երկիր ենք։ Պետք է ասում ենք 35 տարվա մեջ գիտեն մեր երիտասարդները, որ Հայաստանում ընտրություններով իշխանությունը չի փոխվել երբեք։ Շատ լավ։ Պարոն Մարուկյան, բայց անդրադարձաք Պետրոս Ղազարյանին, իր հարցազրույցում Նարեկ Կարապետյանին հարցրեց Էդմոն Մարուկյանին ընդգրկելու են իրենց ցուցակ, թե չէ։ Ինչ որ ընդգրկվելու եք, թե չէ։ Հիմա Պետրոս Ղազարյանը չի կանչում ինձ, որ ինձ հարցնի։ Էդմոն Մարուկյանը կուսակցության ղեկավար է։ Մենք կարող ենք որևէ ուժի հետ քայլել, եթե մեր գաղափարական հենքերը համընկնեն եւ մենք նման որոշումներ ընդունենք։ Նման բան գոյություն չունի, նման քննարկում գոյություն չունի։ Ես էլ հաջորդ առավոտը գրառում կատարեցի եւ արձագանքեցի Պետրոսի այդ հարցին։ Ես հասկանում եմ, որ Պետրոս Ղազարյանը անհանգստացած է, թե Էդմոն Մարուկյանը վերջը ինչ կարա անի, որտեղ կլինի, ինչ կանի, որտեղ էլ լինենք, մենք մեր գաղափարները փորձել ենք առաջ մղենք։ Դա կլինի ինչ-որ դաշինք, կլինենք առանձին։ Իմ ընկալմամբ ես տեսնում եմ, որ նույն մեր ձևովն էլ մնացած բոլոր խոշոր, կիսախոշոր, միջին, հա, ուժերը բոլորը ուզում են միայնակ մասնակցել ընտրություններին։ Արդեն դա երևում է։ Եթե Պետրոս Ղազարյանի հարցազրույցի օրը չէր երևում դեռ, հիմա ավելի ակնհայտ է երևում։ Շատ լավ։ Յուրաքանչյուրն իր ճանապարհով թող գնա, ով է բան ասում։ Կան գաղափարներ խոշորանալու, բայց կան այլ գաղափարներ, որ չէ, լավ կլինի սենց անենք, արեք։ Ո՞վ է խանգարում ձեզ։ Ինչ որ Այս պահին Լուսավոր Հայաստան կուսակցությունը ձևավորել է արդեն իր նախընտրական շտաբը եւ պատրաստվում է ընտրություններին։ Մինչեւ ընտրությունների գրանցման օրը կլինի հնարավորություն, որտեղ մենք դուռը չենք փակելու, չէ՞, խոշոր ավելի բան անելու, մենք պատրաստ ենք, 1000 անգամ ասեցինք, խոսացել ենք։ Չի լինի այդ հնարավորությունը, մենք մեր քաղաքական պրոդուկտը պարտավորված ենք, զգում մեզ, դուրս գալ եւ ներկայացնել մեր ժողովրդին։ Ժողովուրդը կորոշի ում ինչքան քվե կտա։ Պարոն Մարուկյան, ձեր հարցազրույցներից մեկում էլ նշում էիք, որ վրացական տարբերակով է հնարավոր նաև հեռացնել Նիկոլ Փաշինյանին, երբ որ Վրաստանում բոլոր ուժերը համախմբվեցին գործարարի շուրջ եւ հեռացրեցին կառավարությանը։ Դուք այդպիսի կառավարություն եք ուզում, այսինքն որ ընդդիմությունը համախմբվի գործարարի շուրջ եւ հեռացնեն Նիկոլ Փաշինյանին։ Ուրեմն Վրաստանում տեղի ունեցել հետեւյալը, եղել է Սաակաշվիլիի ռեժիմը, որը խայտառակ ռեժիմ էր այն պահին, որ ընտրությունները պարտվել է, օդից չի պարտվել այդ ընտրությունները, բանտերում մարդկանց խոշտանգում էին, այլանդակություններ էր երկրում տեղի ունենում եւ բնականաբար նույն ժողովուրդը, որը վարդերի հեղափոխություն էր արել, այդ նույն ժողովուրդը ձևավորեց մի մեծ պլատֆորմ դաշինք, որը այո առաջնորդում էր Իվանիշվիլին եւ գնացին ընտրություններով հաղթեցին Սաակաշվիլիին։ Սա է իմ ասած օրինակը եւ շատ լավ կառավարություն ձևավորեցին, շատ լավ աշխատեցին, թե հետո ինչ եղավ, դա այլ հարց է։ Հետո ցանկացած կառավարություն, որ երկար մնում է, դեգրադացվում է։ Ես ասում եմ ստրատեգիան, ոնց են իրանք աշխատել։ Եւ այդ ճանապարհով նրանք կարողացել են վերցնել ձայների 95%-ը, իշխող ուժի հետ միասին նկատի ունեմ։ Բայց Իսկ Հայաստանում ինչ է տեղի ունենում։ Հայաստանում ֆրագմենտացվում է ընդդիմադիր էլեկտորատը։ Եվ երբ որ ընդդիմադիր ուժերը շատ են իրարից առանձին մասնակցում, նրանք նաև քարոզարշավի ժամանակ մեկը մյուսի հետ մրցակցում են։ Երբ որ մեկը մյուսի հետ մրցակցում են, սկսում են իրար հարվածել, որի արդյունքում բնականաբար ընդհանուր ընդդիմադիր գործը վնասվում է։ Իմ ասածը սա է։ Հիմա Հայաստանում այդ Իվանիշվիլիի պրոցեսը չկա, չի եղել եւ արդեն չի լինելու։ Ինչու՞, որովհետեւ դրա հնարավորություն ունել Սամվել Կարապետյանը, նա այդ հնարավորությունը այլևս չի օգտագործել։ Ինչու՞, որովհետեւ չի համախմբել բոլոր ընդդիմադիր ուժերին։ Ձևավորել է իր առանձին մի հատ վերցրած սովորական ուժ։ Վերջ։ Այսինքն չի համախմբում նա, չի գնում այդ ճանապարհով։ Միգուցե իրանք մի բան ավել գիտեն, քան ես, դուք են մյուսները, ես կարծում եմ, որ դա սխալ ճանապարհ է։ Կապրենք, կտեսնենք։ Պարոն Մարուկյան, բայց ամեն դեպքում, եթե ձեր առաջարկները հաստատվեն եւ այդպիսի կուսակցություն, դաշինք կամ ձևավորվի, Մեկ բևեռ ձևավորվի։ Հա, մեկ բևեռ ձևավորվի։ Ոնց եք պատկերացնում, որ այդքան տարբեր ուժեր իրար հետ համախմբվեն ու կարողանան մի ընդհանուր հայտարարի գալ, կառավարություն ստեղծել, ղեկավարել երկիրը, որովհետեւ ուժերի մի մեծ զանգված արևմտամետ է, մյուս մասը արևելամետ է, ու այստեղ լիքը տարաձայնություններ կան այս Օրինակ, ուժերի ես մի հատ հարց տամ։ Ուժերը չեն ձևավորվելու նրա համար, որ հենց Նիկոլ Փաշինյանին հանեն։ Նիկոլ Փաշինյանին հանելը տեխնիկական հարց է։ Դուք ուզում եք պաշտպանել հայ մարդու ինքնությունը։ Դուք որպես երիտասարդ։ Շարունակությունը ո՞րն է լինելու, Ասում եմ, հերթով երբ որ Նիկոլ Փաշինյանին Դուք օրինակ ուզում եք, որ ադրբեջանցիները գան բնակվեն այստեղ։ Չէ, այստեղ, բայց մեր ցանկության հարցը չի, պարոն Մանուկյան։ Ցանկության հարցն է, եթե դուք չուզեք, դուք դուրս կգաք, ամեն ինչ կանեք, որ փոխեք այն իշխանությանը, որը հաջորդ քայլը դա անելու։ Հիմա, երբ որ մենք համախմբվում ենք, չենք համախմբվում, որ դուք Մոսկվան եք սիրում, ես Վաշինգտոնը։ Դուք Փարիզը, այն մյուսը Բրյուսելը։ Մենք համախմբվում ենք, որ մեր ինքնությունը, մեր եկեղեցին, մեր ազգային հենքը, մեր անցած ճանապարհը, մեր ինքնասիրությունը պաշտպանենք։ Ես հիմա որպես պրոդուկտ ձեզ դա եմ ներկայացնում։ Ես չեմ դուրս գալու քարոզեմ մարդկանց, թե քանի աշխատատեղ եմ ես ստեղծելու։ Ես չեմ խոսալու լողավազաններ կառուցելու մասին։ Ես չեմ խոսալու ասֆալտ անելու մասին, որովհետև այդ ասֆալտը, լողավազանները, դպրոցները այսօր Ստեփանակերտում վայելում են ադրբեջանցիները, հայերը չեն վայելում։ Հետևաբար, երբ որ դու կառքը ձիուց առաջ ես կապում, պրոբլեմ ես ունենալու։ Ստեղ է խոսակցությունը։ Եվ իմ պրոդուկտը նրա մասին չի, որ եկեք ժողովուրդ ջան, բան անենք, թոշակները սենց կլինի, բաներ, նպաստները սենց կլինի, այնն սենց կլինի։ Մի հատ կարողացեք ձեր պետականությունը պաշտպանել, մնալ Հայաստանի Հանրապետություն։ Հետո նոր դեր թոշակները կբարձրացնեք։ Պարզ է, այսօր այդ բարձրացնելու հնարավորությունը ունեն, բայց այդ փողը վերցրել իրար մեջ բաշխել են ու ապրում են։ Մենք թոշակին, թոշակառուին 10,000 ավելացնենք, ինչ է անելու։ Բայց օրինակ որ 3 միլիոն ինձ տան, ասում է, ես արդեն գիտեմ ինչ եմ անելու ու արել են։ Վերցնում ես Պարոն դա ես։ Մարուկյան, բայց այդ արևմտյան Ադրբեջանի թեզերը, որ ասում եք, որ կան գալու են Դա Հայաստանում, թեզեր չեն, դա իրականություն է։ Այդ Գալիս թեզերը, են մարդիկ։ այդ թեզերը դեռ 2020 թվականից պատերազմից հետո են շահարկվել եւ դուք այդ ժամանակ էլ պաշտոնի եք եղել։ Այո, ես դրա դեմ պայքարել եմ։ Ինչ գործեր եք արել, ինչ քայլեր եք արել դրա դեմ պայքարելու Ուրեմն համար։ մինչև այս փաստաթղթի ստորագրումը, որի անունը իրանք դրել են խաղաղության պայմանագիր, դրա դեմ կռիվ ենք տվել։ Ոնց։ Դիվանագիտական աշխատանքով։ Այսօր դրա դեմ կռիվ չի տրվում, եւ դրա համար էլ Էդմոն Մարուկյանը այնտեղ չի ստեղը։ Դրա համար ձեզ հեռացրին, հա։ Նաև դրա համար։ Ինչ չեն հեռացրել, ես եմ հրաժարական տվել։ Նաև դրա համար եմ ես դուրս եկել։ Հիմա այստեղ խնդիրը հետեւյալն է, որ երբ որ մենք ունենք իշխանություն, որի դիմադրողականության էլեմենտը գետնին է իջել, ոչ մի հարցում կարմիր գիծ չունի, ոչ մի հարցում դիմադրողականություն չունի, զրո հեռատեսություն ունի, եւ այն խոսույթով, որ հիմա մեր դիվանագիտությունն է վարվում, ես ձեզ վստահեցնում եմ, այսօրվա կառավարությունը եթե մնա, ինքը չի կարող այդ խնդրի դեմն առնել։ Այդ խնդիրն այլևս մարսած է իրանց պարագայում։ Պարոն Այս Մարուկյան, 3 տարի է բայց, ես ընդե չեմ։ Այս 3 տարվա մեջ ասում եմ, այս խնդիրը արդեն մարսած է։ Հայոց ցեղասպանությունն է ուրացված իմ հրաժարականից հետո։ Այս թեզերն են մտել օրակարգ, հոդվածներ են ընդունվել խաղաղության պայմանագրի տեքստի մեջ, որոնք որ մենք տոտալ դեմ ենք եղել, տոտալ դեմ ենք եղել։ Հետո դուք ասում եք, որ ընդեղ է, այդ ընդեղ եղած ժամանակ Բայց մենք տոտալ դուք դեմ ենք քննադատում եք այդ ամեն ինչը ու սուր քննադատություններ եք հայտնում պաշտոնից դուրս գալուց հետո, իսկ մինչև այդ մենք սուր քննադատություն ձեր կողմից չենք տեսել։ Բայց եթե ես դրա վրա աշխատում եմ ու դա մերժում ենք, ինչ ում պետք է քննադատեի։ Եթե այն հոդվածները, որ հիմա Փաշինյանը ընդունել է եւ ստորագրել է, այն ժամանակ մերժում էինք իրար հետ, ինչը քննադատեի։ Ասում եմ, այն ժամանակ մենք մերժել ենք այդ դրույթները։ Օրինակ բերեմ հենց հիմա, քանի որ գաղտնիք չի այլևս, հրապարակված է, հիմա գաղտնիք չէի կարա։ Հայաստանի եւ Ադրբեջանի ամբողջ սահմանի երկայնքով երրորդ երկրների ուժեր չպետք է տեղակայվեն։ Այսինքն ձեր թոռները 50 տարի անց Կապանում չեն կարող ֆրանսիական ռազմաբազա տեղակայել, որովհետև հիմա ձեր թոռների ապագան որոշել են այս մարդիկ։ Այդ կետը մենք միշտ մերժել ենք։ Մերժել ենք, հետ ենք ուղարկել Ադրբեջան։ Իրանք նորից գրել են, ուղարկել են մեզ, մենք մերժել ենք, հետ ենք ուղարկել Ադրբեջան։ Այդ կետը ընդունվել է իմ հրաժարականից 2 տարի անց։ Այսինքն Եվ դրա նման, եւ դրա նման։ Նաև այլ կետեր։ Բայց խոսքը արևմտյան Ադրբեջանի մասն է, որովհետև Նիկոլ Փաշինյանն ասում էր, դրանք ուղղակի նարատիվներ են, բայց մենք տեսնում ենք, որ պետական ֆինանսավորման այդ ամեն ինչը առաջ է տարվում։ Ո՞նց եք դուք պայքարել դրա դեմ ձեր դեսպան եղած ժամանակ։ Ասեցի, ասում եմ։ Ինչ եք արել։ Արևմտյան Ադրբեջանի դեմ մենք բերել ենք այլ խոսույթ, այլ թեզեր, որոնք այսօր գոյություն չունեն։ Օրինակ, Արևմտյան Ադրբեջանի թեզը ինչի մասին է։ Իրենք պնդում են, որ Խորհրդային Միության ժամանակ Հայաստանի Հանրապետությունում բնակվել են ադրբեջանցիներ։ Եվ այդ ադրբեջանցիները ունեցել են տներ եւ պետք է վերադառնան իրենց տներ։ Էս է խոսույթը։ Ես այն ժամանակ մշակել եմ փաստաթղթեր, փաթեթներ դրա վերաբերյալ, նաև Արևմտյան Ադրբեջանի վերաբերյալ, եւ մեր խոսույթը եղել է հետեւյալը, որի վերաբերյալ վարչապետը իր ելույթում ասել է ասուլիսներից մեկում, որ ադրբեջանցիների վերադարձը հավասար չի Լեռնային Ղարաբաղի ժողովրդի վերադարձի հետ։ Լեռնային Ղարաբաղի ժողովուրդը Խորհրդային Միության ժամանակ ունեցել է ինքնավարության կարգավիճակ։ Հայաստանում բնակվող ադրբեջանցիները երբեք չեն ունեցել ինքնավարության կարգավիճակ։ Նաև Ադրբեջանում բնակվող հայերը Բաքվում, Սումգայիթում, Շամխորում, Բաքվի, բանը, ոչ Լղիմից դուրս նկատի ունեմ, լավ, Լղիմից դուրս բնակվող հայերը չեն ունեցել ինքնավարություն։ Եղել են ուղղակի ազգային փոքրամասնություններ։ Հիմա երբ որ իրանք թեզ են առաջ բերում, որ մենք պետքա վերադառնանք մեր տներ, այդ տների փոխհատուցումները մենք տվել ենք, ճանապարհել ենք իրանց, եւ սա ես մշակել տվել եմ, վարչապետն իր ելույթում ասել է։ Եվ դրա դիմաց նաև մեր փախստականները չեն ստացել ոչինչ։ Մազապուրծ, բռնաբարված, սպանված այնտեղից փախել եկել են։ Մենք ոստիկանական Միգալ կեքով իրանց ճանապարհել ենք 88 թվականին։ Մեր արխիվային, իմ առաջարկով հանձնարարվել է, արխիվները ուսումնասիրվել է։ Մյուս դիվանագիտական պլատֆորմներում, որտեղ որ ես ելույթներ եմ ունեցել, փակ եւ բաց, բաց չէ, փակ։ Ես այս փաստերից հիմա ձեզ ինչ ասում եմ, անգլերենով, սենց դասակարգած այդ ելույթներ ունեցել եմ ու իրանց պատասխանել եմ։ Եվ իրանց տեղն եմ դրել։ 3 տարի է արդեն չկա այս ամեն ինչը։ Հայկական կողմը չի դիմադրում այս ամեն ինչին։ Ավելին ձեզ ասեմ, եւ երբ որ չդիմադրելով խաղաղության մրցանակ ես ստանում, երբ որ չդիմադրելով նաև դրան գումարվում է, որ այն որ դե մենք արդեն առևտուր ենք անում, բենզին ենք առնում, բան սաղ լավա, նորմալ է, բան, այն պահին որ քեզ ասեն, դե որ սաղ լավա եղբայր ջան, հիմա էսա 500 հոգի գալիս է, տար մի հատ իրանց տեղավորի, մեկ էլ անվտանգություն ենք հետը ուղարկում, որովհետև դեռ ձեր մոտ վտանգավոր է։ Պետք է իրանք նաև ունենան անվտանգություն, անվտանգային ուժեր ենք ուղարկում, էլի։ Ձեր ուժերին չենք վստահում, մենք մեր անվտանգային ուժերն ենք ուղարկում։ Այդ ժամանակ դու ոնց ես ասելու, որ չէ, բայց սա պրոբլեմ կա, միջազգային հանրությանը դիմես։ Միջազգային հանրությանը բոլորին տեղեկացրեց, որ ամեն ինչ լավ է։ Դուք երջանիկ եք եւ եղբայրներ, եւ առևտուր եք անում, եւ գոհ եք ամեն ինչից։ Ոնց ես ասելու, որ ես դեմ եմ։ Ոնց։ Դրա համար երբ որ ես ասում եմ իշխանությունը պետք է փոխել, դրա մեջ այն չի որ բանը թոշակը ցածր է։ Դրա մեջ այն չի որ ավելի շատ աշխատատեղեր կարող է ստեղծվել։ Այո, կարող է ավելի շատ աշխատատեղեր ստեղծվել։ Այո, միանշանակ։ Այո, թատրոնի վերաբերյալ այն առաջի հարցը որ տրվեցին ինձ։ Այո, վստահ եմ թատրոնը հնարավոր է բարելավել։ Կասկած չունեմ։ Բայց առաջնայինն ու երկրորդականը մենք կարողանում ենք տարբերակել, թե չենք կարողանում։ Հարցեր կան առաջնային են, հարցեր կան երկրորդական են։ Պարոն Մարուկյան, բայց մի հատ Ctrl Z անենք նորից ընտրությունների թեմային։ 2021 թվականի ընտրություններին ձեր քաղաքական ուժը մասնակցել էր Վանաձորում ընտրությունների ու այդ ժամանակ ընտրություններից հետո եղավ կոնֆլիկտային իրավիճակ, որի մասին տվեցինք։ Հա, դուք դատի տվեցիք։ Մամիկոն Ասլանյանը իր հարցազրույցներից մեկում ասաց, որ սկզբում դուք պետք է համագործակցեիք, երկու օր հետո դուք զանգել եք, Մամիկոն Ասլանյանն ասել եք, որ ձեզ ճնշել են, որ դատի տաք։ Մամիկոն Ասլանյանը այդպես է ասել։ Ո՞վ է ձեզ ճնշել, ինչու է ձեզ ճնշել։ Ես արձագանքել եմ, հեքիաթ է պատմում Մամիկոն Ասլանյանը, ինչ է պատմում։ Եկել է հետևյալ բանը։ Ինքը նաև այդտեղ ասել է, դա աբսուրդ է, բայց որ ասում է ինքը ինձ ասել է, որ քեզ էսա կալանավորելու են, պետք է ասես մարդուն ասում ես քեզ կալանավորելու են, այդ մարդը ինչ պետք է անի, որ իմանում է իրան պետք է կալանավորեն։ Պետք է պաշտպանվի, չէ՞։ Այդ մարդը այդ լավությունը չի ընկալում, էլի, չի ընկալում։ Այսինքն ես իրան տեղեկացրել եմ, որ իրան կալանավորելու են, ու ինքը գնում է դա եթերում պատմում է։ Ու գնում է կալանավորվում է, էլի, էդ էլ կա։ Հա։ Տեղի ունեցել հետևյալ բանը։ Վանաձորում լինում են ընտրություններ, տեղամասերի ձայները հաշվարկվում են, գիշերը գիտեք։ Եվ մեզ ընտրատարածքային ընտրական հանձնաժողովից ասում են, որ դուք ունեք 2 մանդատ։ Դուք կունենաք խմբակցություն։ Գնացեք տուն, քնեք, գնում ենք տուն, քնում ենք։ Առավոտը լույսը բացվում, հա, մեզ ասում են, դուք չեք անցել, դուք չունեք երկու մանդատ։ Ասում ենք ո՞նց, եթե սաղ ձայները լրիվ հաշված էր գիշերը։ Դե տենց։ Ինձ ոչ ոք չէր կարա սպառնար, ոչ մի բան աներ, ես այդ ժամանակ ոչ պաշտոնյա էի, ոչ մի բան, ընդդիմադիր, այսօր թող սպառնան, կամ այդ ժամանակ ով կարող ինձ սպառնալ։ Մենք որպեսի մեր մանդատները պաշտպանենք, դիմել ենք դատարան։ Մամիկոն Ասլանյանին կալանավորել են ինչի համար։ Ինքը անգիր գիտի ինչի համար են կալանավորել։ Բայց դուք որտեղից գիտեիք, որ իրան կալանավորելու են, որ մի անգամ զանգեցիք Դե ինձ բռնել ա տալիս, էլի։ Ասենք կարող է ինձ հիմա քննչական մարմնից կանչեն, ասեն դու որտեղից գիտես որ իրան կալանավորելու են։ Ես երկար ժամանակ դատաիրավական համակարգում մարդ եմ պաշտպանել։ Կարամ եմ իմանամ, որոշակի աղբյուրներ ունենամ։ Ասենք, որ իմանամ վաղը ձեզ կալանավորել են, ձեզ հետ կպայեմ։ Մենք հուսով ենք, այս հարցազրույցից հետո ձեզ չեն կալանավորի, չեն կանչի։ Մարդ կա շնորհակալ է այդ բանի համար, մարդ կա անշնորհակալ է, գնում է հետի եթերներում պատմում է։ Որովհետև մեծ հաշվով այդ ինչ խոսակցություն է, դա փակ անձնական զրույց է։ Ասենք դու քեզ արած լավությունը ուր ես գնում եթերներում պատմում։ Աստված իրանց հետ։ Պարոն Մարուքյան, ձեր հարցազրույցներից մեկում նշել էիք, որ երբ որ ընտրատեղամասերում 50% եւ ավել գալիս եւ ընտրում են քաղաքացիները, այդ դեպքերում քաղաքացիական պայմանագիրը չի անցնում։ Եվ նաեւ հետազոտությունները ցույց են տալիս, որ 60%-ը բնակչության հետաքրքրված չի ընտրություններով կամ չգիտի ում ընտրի եւ չի ցանկանում գնալ ընտրատեղամաս։ Ո՞նց եք անելու, որ այդ հետաքրքրությունը առաջացնեք, որ մարդիկ գնան, մասնակցեն ընտրություններին։ Տեսեք, մեր ընտրությունները կոչվում են մոբիլիզացիոն ընտրություններ։ Ինչ է սա նշանակում։ Եթե մասնակցում է 1 միլիոն 200 մարդ, 1 միլիոն 200 հազար, 1 միլիոն 300 հազար, դա նշանակում է, որ մասնակից քաղաքական ուժերը իրենց արշավներով, նաև այդ խնամի ծանոթ բարեկամ ընկեր ախպեր բան չէ, տեղամաս են բերում այդ օրը, այդ մոբիլիզացնում են իրանց ընտրողին։ Բայց դրան չի գումարվում են քաղաքական արշավի արդյունքում պասիվ, հիասթափված, ոչ մի բանով չհետաքրքրված մարդու հետաքրքրություն առաջացնելը, որ իրան բերես տեղամաս։ Ես առաջարկում եմ դեռ, որ եթե ընդդիմադիր ուժերը այնպիսի պրոդուկտ մշակեն, որը իր մեջ կունենա ինտրիգի էֆեկտ եւ կպարունակի բացառիկ բացառվող պրոդուկտ, կարող է 1 միլիոն 600 հազար մարդ էլ գա ընտրական տեղամաս եւ այդ պարագայում բացառում եմ, որ իշխանությունը կարողանա վերարտադրվել։ Կստանա ձայներ լուրջ, այս չի կարող վերարտադրվել։ Այդ բացառիկ պրոդուկտը դա այն մեկ բևեռով հանդես գալու իմ ասած առաջարկն է, որը չպետք է ղեկավարեն Ռոբերտ Քոչարյանը, օրինակ։ Բայց քանի որ Ռոբերտ Քոչարյանը համաձայն չի, որ ինքը չղեկավարի, ինքը ուզում է չէ, անպայման ինքը ղեկավարի։ Ինքը իր ուժով գնում է եւ այդ ձևամիավորման բանը չի ստացվում։ Այսինքն այդ միավորման վրա ունենում է բացասական ազդեցություն, քանի որ մենք հիմա չգիտենք մեր ձևով ով է առաջնորդելու։ Չեմ կարող մեր ձևովի անունը տալ այս մասով, էլի։ Նենց չի որ իրանց նկատմամբ բան եմ անում, ավելի մեղմ եմ լինելու։ Մեր ձևովը պարզ չի ով է առաջնորդում։ Բայց այս պարագայում հետեւյալն է, իրանք փետրվարի 12-ին են հայտարարելու, դրա համար եմ ասում, էլի։ Այս պարագայում, օրինակ, եթե Քոչարյանը հայտարարեր, որ ես գիտեմ, որ ես եթե մասնակցեմ իմ դեմքով, նորից եմ պարտվելու Նիկոլ Փաշինյանին, դա արդեն եղել է մի անգամ, այն ժամանակ շատ ավելի ուժեղ են իրանք եղել, քան այսօր են, եւ հետեւաբար ես իմ ուժը, այս ովքեր որ կան, այս խմբակցությունը, բան, ովքեր որ կան, հա, պատրաստ եմ միացնել որևէ ընդդիմադիր բևեռի, որը կառաջնորդի մարդ, որը Հայաստանում երբևէ վարչապետ, նախագահ, մինիստր, չգիտեմ ինչ չի աշխատել։ Պարոն Մարուքյան, Պրոդուկտ է։ Պրոդուկտ է։ Այդ կերպարին, որ ասում եք, որ պետք է առաջադրեն, դուք ունեք այդ կերպարին համապատասխանող մարդու, կասեք անունը։ Դա իմ բանն է, նախապատմությունը ես կտայի, օրինակ մարդու, որը ազգային հողի վրա է այս պահին հետապնդումների ենթարկվում, օրինակ Միքայել Սրբազանը։ Նա կարող էր բոլորի համընդհանուր ընդդիմադիր դաշտի լիդերը հանդես գալ։ Բայց ինքը հրաժարվել է արդեն։ Ինքը հրաժարվել է վարչապետի պաշտոնից, ես իրան վարչապետ չեմ առաջարկում։ Բայց պարոն Ես ընդդիմադիր բևեռի առաջնորդ եմ առաջարկում։ Վարչապետը մենեջերի պաշտոն է։ Ընդդիմադիր ուժերը կարող են պարլամենտական ընտրությունները հաղթել, որևէ մի տնտեսագետի նշանակել վարչապետ եւ օրինակ մի շատ հարգված մարդու էլ, օրինակ Միքայել Սրբազան, կարող Օրինակ Նարեկ Կարապետյանին նշանակել։ Նախագահի պաշտոնում լիներ, օրինակ, նախագահը գիտեք լիազորություններ չունի, ներկայացուցչական լիազորությունները։ Սահմանադրությանն է հետևում, բան, բայց հեղինակության վրա է կառուցված։ Մի հատ հեղինակավոր մարդ ընդեղ է փող զսպում, պարլամենտը ընդեղ է հակակշռում, եւ մի հատ մենեջեր զբաղվում է տնտեսությամբ։ Նարեկ Կարապետյանը կարող է կատարել վարչապետի դերը, մենեջմենթով զբաղվի։ Ես չեմ ուզում հիմա ինչ որ անուններ տամ վարչապետի համար, որովհետև դրանով բան կանեմ, էլի նախապատվություն կտամ։ Ըստ էության Մարդ, որը որ ասեցիք... մենեջեր, լավ մենեջերական փորձ ունի։ Մարդ, որը որ լավ կառավարիչ է։ Մարդ, որը որ օրինակ ոչ մեկի որևէ թիմի մեջ որևէ նախապատվություն չունի։ Դժվար է գտնել այդ նման մարդ։ Իսկ ասում եմ դժվար չի։ Պարոն Մարուքյան, դուք ասեցիք։ Պատկերացնում եք ինչ եմ ասում։ Ես էլ կարող չեմ, թող լինի մի մարդ, որ ես էլ չեմ ճանաչում, որ ես էլ չեմ կարող զանգեմ իրան, տես մի հատ մարդ։ Բա ոնց են այտենց մարդու շուրջ բոլորը համախմբվելու, որ դուք չեք ճանաչում, մենք չենք ճանաչում։ Այդ մարդու շուրջ չեն։ Ոնց վստահենք, որ այդ մարդու շուրջ համախմբվենք, հետո հաջողության կհասնենք ու նույն պատմությունը չի լինի։ Հիմա եկեք դուրս գանք փողոց, հարցումներ անենք, տեսեք Միքայել արքեպիսկոպոս Աջապահյանին ժողովուրդը ինչքան է վստահում։ 80%։ Որտեղից ձեզ այդ տվյալը։ Ես ունեմ ուսումնասիրություններ։ Աղբյուրը կասեք, որ մենք մենք ուսումնասիրություններ իրականացնում ենք։ Հարցում պատվիրեք, տեսեք։ Որովհետև մենք հարցում ունենք այս թեմայով, բայց մի հատ վերադառնանք Սրբազանի մասով։ Չէ, առհասարակ քաղաքական դաշտի մասին։ Մենք այս հարցին կանդրադառնանք։ Ուշադիր եղեք։ Քաղաքական դաշտի որևէ լիդեր չի կարողանում բոլորին համախմբել, որովհետև գալստուկով մարդիկ, գալստուկով մարդկանց հետ չեն համախմբվում։ Մենք այս հարցին կվերադառնանք, պարոն Մարուքյան, բայց այստեղ հստակ դիրքորոշման կարիք ունենք։ Դուք ինչքանով հաշտ կլինեք, որ Հայաստանում երկիրը ղեկավարի ինչ որ ասվում է այդպես, այդպես կարծիք կա, որ Հայաստանում երկիրը ղեկավարի Ռուսաստանում կապիտալ ունեցող առաջնորդ։ Ով ունի Ռուսաստանում կապիտալ։ Միքայել Սրբազանը։ Ոչ, խոսքը Միքայել Սրբազանի մասին չէ։ Սամվել Կարապետյանի մասին է խոսքը։ Նման խոսույթ կա քաղաքական դաշտում։ Դուք դրա հետ հաշտ կլինեք, թե չէ։ Տեսեք, ես արդեն ասացի, որ ես չգիտեմ ով է իրենց առաջնորդը։ Բայց իրանք ասում են, որ մենք մեր առաջնորդը Սամվել Կարապետյանն է։ Դե իրանց թիմի առաջնորդը Սամվել Կարապետյանն է, բայց ով է իրենց պատկերացրած, ով է իրենց պատկերացրած ղեկավարը, ես չգիտեմ։ Ես չունեմ վախեր որևէ իմաստով, որ ինչ որ մեկը որևէ տեղ կապիտալ ունի, դա կլինի Ռուսաստանում, Միացյալ Նահանգներում, թե բանում, Կիպրոսում, էլ որտեղ ունեն, էլ որտեղ ունեն կապիտալ։ Ես դե տենց վախ չունեմ, ես վախ ունեմ հետևյալի վերաբերյալ։ Եթե իշխանությունը պետքա փոխվի, այդ իշխանությունը պետքա ունենա հակակշիռներ։ Եթե հակակշիռներ չունեցավ, հիմա որ Նիկոլ Փաշինյանը ոչ միտեղ կապիտալ չունի, իբր թե, ասենք, Հայաստանում ունի կապիտալ, Ռուսաստանում չունի, չէ, կապիտալ մեր տվյալներով Նիկոլ Փաշինյանը։ Մենք տես տվյալ չունենք։ Ես էլ չունեմ։ Գնում ենք այն անմեղության կանխավարկածով։ Բայց ինքը ստացել է չհակակշռված իշխանություն։ Դա ինչ, այսինքն ինչ կապ ունի մարդը որտեղ կապիտալ ունի։ Հիմա կարա մարդը միտեղ կապիտալ ունենա, բայց ունենաս պարլամենտ, որը իրան հակակշռի, փող զսպի, ունենաս նախագահ, որը բերանը ջուր առած նստած չի, այլ հակակշռում է, փող զսպում է։ Կապիտալը դե ինչ դեր է կատարելու։ Այդ կապիտալը կվերցնես, կբերես քո երկիր։ Այդ պարագայում։ Այստեղ խնդիրն է, որ դա պրոպագանդա է, որ օրինակ, տեսեք, Հայաստանում կա ռուսատյացության բարձր տոկոս։ Նրանք, ովքեր ուզում են օրինակ վարկաբեկեն մեր ձևով ուժին, որպես ուժ, այդ թեզը առաջ են բերելու, այդ թեզը առաջ են բերել։ Այդքան բան։ Հիմա իրանց էլ նրանք էլ կասեն, ախպեր ջան, դուք էլ Ադրբեջանին ու Թուրքիային եք բերում, դե հետո։ Այդ բանավեճ չի։ Դա չեղավ բանավեճ։ Ասենք, այդ ինչի մասին է այդ բանավեճը։ Ով որտեղ ունի կապիտալ եւ ասենք դա ինչ որ բան։ Այսօր Հայաստանի Հանրապետության տնտեսությունը ամբողջությամբ կախված է Ռուսաստանից։ Այսինքն այդ ձեզ վախ չի ներշնչում, վախ է ներշնչում, որ մի ֆիզիկական անձ ինտե կապիտալ ունի։ Բայց վերջին տարիներին արտահանման ու ներմուծման տվյալները, տոկոսները նվազել են Ռուսաստանի պարագայում։ Այո, բայց մեկը առաջի տեղում են իրանք, որ նվազել են ինչ։ Նվազել են ի վնաս։ Բայց այդ չեղավ դե, ամբողջությամբ։ Գերակշռող չի, էլի, դա չի, դա ուշադիր չէ։ Երբ որ այդ տոկոսը եղել է, օրինակ, հիմա ես տնտեսական տև ես որքան հիշում եմ, վերջի տվյալը 14 միլիարդ դոլարն է առևտրաշրջանառությունը, որքան հիշում եմ։ Հիմա ասում են դա, այսինքն լավագույն տվյալը։ Հիմա ասում են դա կրճատվել է, ձեր ասածն եմ ասում։ Որ դա կրճատվել է, հարգարժան, դա չի, դրա փոխարեն դու Ամերիկայի հետ չես այդ առևտուրը ավելացրել։ Դրա փոխարեն դու Ում ասեմ, լավ, Թուրքիայի հետ չես առևտուրդ ավելացրել, Իրանի հետ չես, ուղղակի նվազել առևտուրդ, ու վсё։ Վատ ա եղել քո համար։ Դու չես դիվերսիֆիկացրել։ Այն տպավորությունն ա, որ կրճատվել ա, ուրիշ տեղից ա եկել, ոչ։ Ես ձեզ եկել եմ ստեղ տեղեկացնեմ, որ ոչ։ Ուղղակի կրճատվել ա։ Տեղի ա կրճատվել, հազար մի պատճառ կա այնտեղ։ Ոսկու առևտրի բանկավորը կանգնել ա, մեքենաների առևտրի բանկավորը կանգնել ա, որ մեքենաներ էին բերում, տանում, բան չէ։ Այդ իմաստով, որ դրա տեղը դու ուրիշ որևէ բան չես լցրել, այդ վակուումը ոնց կա, այդ վակուումը մնացել է։ Միջազգային հանրապետական ինստիտուտի կողմից արված վերջին հետազոտության արդյունքները ցույց են տվել, որ եթե մոտակա կիրակի լինեն ընտրություններ, 28%-ը չի քվեարկի, 22%-ը հրաժարվում է պատասխանել։ 22։ Հա, 22%-ը հրաժարվում է պատասխանել։ Ո՞նց եք պատկերացնում, այս մարդկանց ո՞նց եք մոբիլիզացնելու։ Գիտեք, պետք է, ես կարծում եմ, այնպիսի առաջարկ ներկայացնել, որը տարբերվում է մյուս բոլորի առաջարկներից, կոնկրետ մեր մասով եմ ասում։ Այսինքն, եթե չկա այդ ընդդիմադիր մեծ բևեռը, որը ինտրիգա մտցնում, որը բոլորին հանում է տներից, բերում այդ ինտրիգով ընտրական տեղամաս, մնում է բոլոր ուժերի առանձին, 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 առանձին էշելոնավորված, այսպես կոչված մասնակցություն է, չէ՞։ Այդ պարագայում ամեն ուժ ինքը իր քարոզչությամբ պետք է իր ընտրողին գտնի մեկ եւ բերի, որովհետեւ կարող ընտրողներ ունես, բայց դեռ մեծ հարց է, քո ընտրողները դուրս են գալու այդ առավոտյան գան տեղամաս քեզ ընտրեն, թե ոչ։ Պետք է կարողանաս դրանց հետ աշխատանք տալ, Պարոն մարդկանց հետ Մարուքյան, բայց աշխատանք տալ։ նախորդ ընտրություններին դուք 1.2% էիք Այո։ հավաքել։ Չկա այդ մտահոգությունը, որ այս ընտրություններին եւս չեք կարողանա այդ շեմը հաղթահարել։ Մենք նախորդ իրավիճակից ավելի լավ վիճակում ենք գտնում, բացատրեմ թե ինչու։ Նախ երկու բևեռ չկա հիմա, որը բոլոր ձեները սենց կիսեն։ Այն ժամանակ ինչ ա տեղի ունեցել, բևեռացում ա եղել Նիկոլ Փաշինյան եւ Ռոբերտ Քոչարյան։ Եվ ձայները գնացել է բոլոր ուժերը, որոնք մեջտեղում են, բոլորը մնացել են բարիերի տակ։ Այնպես չէ որ մենակ մենք ենք մնացել։ ԲՀԿ-ն, բան, սաղ մնացել են բարիերի տակ։ Հիմա հնարավոր է ավելի բազմազան քվեարկություն տեղի ունենա, ոչ թե բևեռացված, եւ այդ պարագայում, եթե մենք ունենք հիմա 1.5-2% ձայն, որոշակի հարցումներով, մեկնարկային ձայն է սա, քարոզարշավի ձայն չի, մեկնարկային է։ Մենք ոչ մի բան դեռ չենք արել։ Որ սկսենք քարոզարշավը, հնարավոր է 3, 4, 5% էլ այդ երկուսի վրա դու բերես գումարես։ Դա կախված է քո քարոզարշավից։ Քո քարոզարշավը մեծ բան է փոխում։ Շատ ուժեր կմտնեն քարոզարշավի մեջ 10%-ով, դուրս կգան 3%-ով։ Շատ ուժեր կմտնեն քարոզարշավի մեջ 1%-ով, դուրս կգան 7%-ով։ Քարոզարշավը շատ բան է որոշելու։ Դրա համար մտավախություն չկա, միշտ կա մտավախություն։ Իսկ կներեք, ինչ պետք է անի քաղաքական միավորը, որը որ աշխատում է գաղափարներ, ծրագրեր է գեներացնում։ Քաղաքական միավորի գործը հո այն չի, որ ինքը անպայման ընտրություններում պետք է մասնակցի եւ այդ ընտրությունները միշտ հաղթի։ Քաղաքական միավորի գործն այն է, որ ինքը ժողովրդին պետք է ներկայացնի միշտ իր մոտեցումները, իր գաղափարները, իր պրոդուկտը։ Լավ կներկայացնի, տեղ կհասցնի, ժողովուրդը կգնի այդ պրոդուկտը, այսինքն կգնա ընտրական տեղամաս քվեարկի իրենց օգտին։ Լավ չի ներկայացնի, սխալներ թույլ կտա, ջանասիրություն չի ցուցաբերի, վատ կաշխատի, ժողովուրդն էլ չի գնա, չի քվեարկի, այդ ուժն էլ չի ստանա այդ անգամ այդ ձայները։ Հեսա։ Այդտեղ ոչ, գիտեք, որ պարլամենտում լինելուն կա, մեջ կա բան, մեծ իբր ես իմ ինչ։ Ոչ էլ այդ պարլամենտում չլինելու մեջ կա մեծ տրագեդիա, էլի։ Պրոցեսը։ Պրոցես։ Պարոն Ով Մարուքյան, գիտի, այս պարլամենտը որ ձևի քանի տարի է լինելու։ Ըստ օրենքի 5։ Ըստ օրենքի 5, դե կապրենք կտեսնենք։ Պարոն Մարուքյան, մարդկանց ընտրությունների բերելու ու համակարգը փոխելու մասին մի շարժում է սկսվել, որը վերջերս կուսակցություն դառավ, բոլորին դեմ եմ։ Իրանց մասին ինչ կարծիք ունեք, ինչ վերաբերմունք ունեք, որովհետև ըստ էության իրենք խոսում են համակարգը բարեփոխելու, որպեսզի իրանց իշխանությունից հետո դուք եւս հնարավորություն ունենաք ընտրություններում ներգրավվածություն ունենաք, մանդատ ունենաք ու իրանք բարեփոխեն այդ ընտրական համակարգը։ Իրենց Հիմնական մասին առաջարկները հանդիսանում են նրանում, որ այդ կայուն մեծամասնությունը վերացնեն, շեմը իջեցնեն մինչև 1% եւ ավելացնեն քվեաթերթիկում բոլորին դեմ եմ տարբերակ, որպեսզի քիչ տոկոս հավաքած ուժերը նույնպես լինեն պարլամենտում ու ընդդիմությունը տարբեր թևեր ունենա։ Ոնց է։ Ճանաչում եմ որոշ մարդկանց, ովքեր որ այնտեղ կան։ Ես գիտեմ, որ իրանք քաղաքական տրոլինգով են զբաղված, այսինքն իրենք այս լուրջ Հայաստանի համար ճակատագրական ժամանակաշրջանում զբաղված են մի բանով, որը տրոլինգ է, որը բազմաթիվ մարդկանց կարող է շեղել, մոլորեցնել եւ բազմաթիվ ձայներ ուղղորդել ոչ մի տեղ։ Նախ, գոյություն չունի բոլորին դեմ եմ կոնցեպտ, որովհետեւ այդտեղ ներգրաված մարդիկ տարբեր քաղաքական ուժերից են եղել։ Հետեւաբար իրենք նաեւ են բոլորն են, ում որ իրենք դեմ են։ Ոնց որ ես հիմա դուրս գամ Լուսավոր Հայաստանից, գնամ բոլորին, ասեմ բոլորը վատն են, բոլորին դեմ եմ, բայց ես այդ բոլորի մեջ եմ եղել։ Բայց այս մարդիկ ասում են հակակուսակցություն է, Ինչ են? Հակակուսակցություն, ոչ ավանդական իրանք ավանդական ուժերի մեջ եղել են բոլոր այդ մարդիկ։ Բայց հիմա ասում են բոլորը Բայց իրանք չեն ասում, որ գանք կառավարություն ձևավորենք, իրանք ասում են գանք 100 օրում բարեփոխումներ անենք, հրաժարական տանք ու նոր ընտրություններ լինեն։ Ուրեմն իրենց ասած որևէ բան doable չի։ Հետեւաբար իրենք բողոքական ձայնը ուզում են վերցնեն, մի հինգ հոգով դառնան պատգամավոր։ Ոչ մի ուրիշ բան չկա։ Բայց կարելի է, չէ, ազնիվ լինել, մարդկանց ասենք չխաբել։ Նախ, կայուն մեծամասնության ինստիտուտը այլևս վերածված է սահմանադրական խորհուրդը որոշում է ընդունել, որ սահմանադրության տեքստի մեջ այն ներառվելու է եւ այդ ինստիտուտը չկա։ Այդ մի կետը դուրս եկավ։ Պարոն Մարուկյան, բայց սահմանադրական փոփոխությունները մինչև ընտրություններ չեն լինելու, չէ՞։ Բայց իրանք էլ մինչև ընտրություններ չեն կարող, սահմանադրական փոփոխություններով պետք է կայուն մեծամասնությունը հանվի, չէ՞։ Չէ՞։ Իրենք ասում են, որ օրենսդրական փոփոխություններ են անելու, ոչ թե սահմանադրական։ Ինչ են ասում իրանք։ Իրենք ասում են, որ օրենսդրական փոփոխություններ են լինելու։ Բայց եթե հարցը սահմանադրությամբ է սահմանված օրենսդրական ո՞նց են անում։ Չէ, այստեղ խոսքը վերաբերում է նրան։ Մեծամասնության ինստիտուտը թողեք ասեմ, որ սա այս եթերը կարևոր է, որ մարդիկ իմանան ինչ է կատարվում։ Կայուն մեծամասնության ինստիտուտը ամրագրված է սահմանադրության մեջ։ Որպեսզի այն հանես, պետք է սահմանադրությունը փոխես։ Այսօրվա սահմանադրական խորհուրդը որոշել է, որ այդ դրույթը դուրս է գալու։ 2031 թվականից չի լինելու այդ դրույթը։ Իրենք որ գան իշխանության, պետք է անեն սահմանադրական հանրաքվե, ճիշտ է։ Նիկոլ Փաշինյանն էլ անելու սահմանադրական հանրաքվե 26 ընտրություններից հետո։ Եվ այդ հանրաքվեում դնելու է այդ դրույթը հանի։ Արդեն ասում եմ, տեքստում մտցված է, այդ մի կետը դուրս եկավ։ Հաջորդ կետը. 1% ընտրական բարիեր են ուզում սահմանել, չէ՞։ Պարոն Մանուկյան, բայց մինչև դրան անցնել, վստահ եք, որ այդ սահմանադրական փոփոխությունները կլինեն, մինչև հաջորդ կետին անցնել։ Իսկ իրանք վստահ են, որ իրանք կարան անեն։ Նայեք, զրո քաղաքական պատասխանատվության բան է։ Մարդիկ ասում են, հիմա հիմնադրում ենք կուսակցություն, որը հետո լուծարելու է։ Այդ փոփոխությունները ըստ ձեզ։ Ես չգիտեմ, ես գիտեմ, որ ես 2015 թվականից եւ իմ նման էլի մարդիկ պայքարել են այս սահմանադրության դեմ։ Եվ այսօրվա խոսացող մարդիկ ոչ մի բան չեն արել դրա համար, չեն աջակցել ոչ մի բանով։ Եվ եթե մենք գանք իշխանության կամ որևէ դաշինքի մեջ լինենք իշխանական, որը նոր ձևավորվի 26 թվականին, մենք շարունակելու ենք մեր ծրագիրն առ այն, որ այս սահմանադրությունը, որ ասում են Սերժի կոստյում, դրա վերնագիրը այս տղեն ա տվել։ Ես եմ այդ ձևակերպումը տվել։ Այդ ձևակերպումը իրանք օգտագործում են բոլորը, հեղինակային իրավունքներ կան։ Պետք է ասեն, որ Էդմոն Մարուկյանն է դա ասել։ Այդ կոստյումը, որ ես ամբիոնից հանես, ես պտտել եմ, բոլորը դեպի տեսել եք, այդ վիդեոն կա, մենք պետքա փոխենք։ Իրանք այդտեղ նոր հեծանիվ չեն հորինել։ Իրանք ուղղակի բողոքական ձայնը ուզում են վերցնեն, բոլորին դեմ ես, չէ՞։ Սաղ վատն են, սաղ տականք են, բոլորը վատն, այո։ Դե արի մեզ ընտրի, մենք դառնանք պատգամավոր։ Ընդ որում, երբ որ իրանք կդառնան պատգամավոր, իրանք ասեն, մենք լուծարելու ենք կուսակցությունը։ Այսինքն, քաղաքական պատասխանատվության ինստիտուտը, լիբերալ դեմոկրատիայի ինստիտուտ, կուսակցությունը, որը հիմնում են այսօր, լուծարելու են ընտրվելուց հետո։ Այսինքն այդ մարդիկ ուզում են ուղղակի դառնան պատգամավոր։ Հետո այնտեղ կասեն, մենք ներկայացրեցինք, այս 100 օրում չեղավ, դե չեղավ, չեղավ, հիմա 5 տարի պատգամավոր կաշխատենք։ Այսինքն կարելի ավելի ազնիվ լինել, կուսակցություն ստեղծել, էլի ստեղծել։ Էլի ստեղծել կուսակցություն, բայց մարդկանց չմոլորեցնել այդ բոլորին դեմ։ Մյուս բանը, քվեաթերթիկում ուզում են լինի բոլորին դեմը կետը, չէ՞։ Ինչի համար է այդ կետը։ Ընտրողի անպատասխանատվության, որ ընտրողը գնա տեղամաս, հասնի տեղամաս, ոչ մեկին իր ձայնը չտա։ Այսինքն այդ մարդը 5 տարին մեկ կառավարման իրավունք է ստացել, մի ձայնով, 5 տարին մեկ, քո մի ձայնով երկրի կառավարմանը պետք է մասնակցես։ Դու գնում ես, ասում ես, ես բոլորին դեմ եմ, այ քեզ բան։ Բայց դա էլ է դու չես ուզում կառավարես, չես ուզում, դե նայեք, հիմա ընտրական տեղամաս չգնացած ցանկացած մարդ բոլորին դեմն է, էլի։ Քվեաթերթիկով այդ ձայնը ոչ մի տեղ չի հասնում, ոչ մի ծրագրի չի աջակցում։ Երկրի կառավարման քո քվեն փոշիացնում ես։ Կտրտում ես, թափում, քվեաթերթիկ ոնց որ դնես բանի շրեդերի մեջ, շրեդերը գիտես, չէ՞ ինչ է, այն սարքը որ կար թուղթը կտրտում է։ Այսինքն ինչի համար է այդ բոլորին դեմը։ Այսինքն այդ երկա քաղաքական ներկապնակը, այնտեղ մարդիկ կան քաղաքացու որոշում կուսակցությունից են եղել, այլ մարդիկ կան ՔՊ-ից են եղել, այլ մարդիկ կան ուրիշ կուսակցություններից են եղել։ Այդ ում են իրանք դեմ, այսինքն իրանք իրանց ստեղծած Պարոն կուսակցություններին դեմ են։ Մարուկյան, ամեն դեպքում, եթե 2026-ի խորհրդարանական ընտրություններին չանցնեք Լուսավոր Հայաստանով, կարող եք give up անեք, Ինչը give up անեք։ էլ չմասնակցեք ընտրություններին, դուրս գաք Կամ, քաղաքականությունից։ նայեք, ես իրավաբան եմ, փաստաբան եմ։ Ես միջազգային իրավունքի մասնագետ եմ։ Ես նաև բանակցությունների մասնագետ եմ արդեն։ Երկար ժամանակ է Հարվարդի իմ վկայականը ստանալուց հետո։ Ես բացի այն, որ քաղաքականության մեջ կամ, ես նաև ունեմ իմ անձնական կյանք, ես իմ կյանքով ապրում եմ։ Ես չունեմ այդ, ես իմ պետությունում ապրելու մասին է քաղաքականությունը։ Այսինքն, եթե ինձ հարցնեք, դու կարող ես give up անես եւ օքեյ լինես, որ ադրբեջանցիները գան այս երկիրը վերցնեն, չլինի էլ Հայաստան, չէ, ես give up չեմ անելու։ Եթե այդ եք հարցնում, չէ, ես give up չեմ անելու։ Այսինքն կլինեմ իրավաբան դատարաններում Հայաստանի շահերը պաշտպանող, թե քաղաքական գործիչ, մեկը Հայաստանում այսօր, եթե 5 մարդ կա, որը քաղաքական միտք է ձևավորում, քաղաքական պրոդուկտ, մեկը ես եմ։ Ես դա լավ գիտեմ։ Ես դա կշարունակեմ անել պարլամենտում, պարլամենտից դուրս, որպես փաստաբան, որպես բանակցային գործընթացի մասնագետ կամ դասախոս, կյանքը ցույց կտա դա բացարձակապես էական չի։ Էականն է նա, որ դու քո արժեքները շարունակես պաշտպանել։ Իսկ Չերչիլը ասել է. never, never, never give up։ Լավ, անցնենք երիտասարդների թեմայով հարցերին։ Պարոն Մարուկյան, մեր սերունդը հետաքրքրված չէ այս ընտրական պրոցեսներով, քաղաքականությամբ։ Օրինակ, դուք ինչ եք, ինչ քայլեր եք ձեռնարկելու մեր սերնդի հետաքրքրությունը բարձրացնելու համար։ Գիտեք, ես մեր երիտասարդական միությանը հանձնարարել եմ, որ իրենք ուսումնասիրեն, թե ինչ մեթոդներով մենք մեր խոսքը տեղ հասցնենք։ Տեսեք, մարդը, որը նստում է, նայում է մեզ, ինձ, Դավիթ Խաժակյանին, մեր մյուս գործիչներին, եթե նստում է, նայում է, ինքը սկսում է դրական կողմ բռնել։ Չեմ ասում գալիս է դիմումը գրում է, դառնում է Լուսավոր Հայաստանի անդամ, բայց սկսում է համակիր դառնալ, լավ կարճ։ Բայց ոնց անենք, որ ինքը նստի նայի։ Այդ մատուցման ձևը, խողովակը, դու TikTok-ով դա ասես, թե Instagram-ով, ոնց այդ մատուցման ձևը տաս, սրա շուրջ բավականին ուսումնասիրություններ կան, բանավեճեր կան, կգտնենք ձևը, մեր խոսքը հասցնենք տեղ։ Եվ այդ խոսքը կարող է ես չհասցնեմ։ Կարող է նույն խոսքը, ինչ որ ես որ ասում եմ, դա երիտասարդը անի իր պլատֆորմներում։ Բայց քաղաքական գեներացված մեր միտքը հասցնենք տեղ։ Մեր կառավարման խորհրդի գեներացրած որևէ policy, որևէ քաղաքականություն, չէ, մշակի, որ երիտասարդը դա ներկայացնի։ Մարդուն բացատրի, թե ինչ է իրան սպասվում։ Եթե սենց լինի, եւ ինքը կարա նենց անի, որ դա չլինի։ Կարա կանխի ինչ որ բան, կարա նենց անի ավելի լավ ապրի, կարա նենց անի ավելի ապահով լինի։ Թատրոնները լավանան, բարելավվեն։ Վերջին հաշվով թատրոնները կարևոր որ բարելավեն։ Պարոն Մարուկյան, մենք հարցումներ ենք անցկացնում երիտասարդների շրջանում, որ մենք էլ հավաքագրենք, հասկանանք, թե իրենց ինչ խնդիրներ են հուզում, ու նաև հարցնում ենք քաղաքական գործիչներին, ովքեր որ մեզ հյուր են գալիս, որպեսզի տեսնենք, թե իրենք այդ խնդիրների լուծումը ոնց են պատկերացնում կամ ինչ առաջարկներ ունեն, եթե գան իշխանության, ինչ փոփոխություններ են անելու։ Ես ձեզ կարդամ, դուք կարճ, բայց բովանդակային փորձեք պատասխանել, թե ոնց եք այդ խնդրի լուծումը պատկերացնում։ Երիտասարդները բողոքում են այն խնդրից, որ միջին ու ցածր օղակներում առավելապես կարծրացած, փոփոխությունների անպատրաստ մարդիկ են։ Ոնց եք այդ Համաձայն եմ, որովհետև բյուրոկրատիան Հայաստանում, այսինքն չինովնիկները, այդ քառակուսի մտածող շատ բարերներ կան, որոնք պետք է հաղթահարել։ Երկու ճանապարհ կա, կամ նրանց ազատել այդ աշխատանքներից, այդ կարծրացած, կամ նրանց վերափոխել տարբեր դասընթացներ անցկացնելով, վերապատրաստելով։ Երկու ճանապարհն էլ իմ համար ընդունելի են։ Բայց ումով եք փոխելու այդ մարդկանց, եթե էլ նոր կադրեր չկան, այսինքն։ Կան, ոնց չկան։ Այս երկրում գնա գալիս եմ, շատ-շատ նոր կադրեր կան։ Դրսում սովորած, այստեղ սովորած, շատ-շատ։ Ովքեր որ ասում են նոր կադրեր չկան, օրինակ վարչապետը անդադ այդ ասում է։ Գիտեք ինչի է ասում։ Որտեւ ինքը անդադ ուզում է իր թիմից մարդ դնի ինչ-որ պաշտոնների, բայց այդ մարդը դիպլոմ չունի։ Որ քանի թիմակից նման խնդիր ունեցավ։ Վերջը հեծը վերցրեցին, ինչքան անդիպլոմ մարդ ունեն, հերցում գործի են ընդունել, որտեւ նախարարություններում չէին կարողանում ընդունել, որտեւ օրենքներ կա, խանգարում էր։ Երբ որ ասում են մասնագետ չկա, իրականություն չի դա, լիքը մասնագետ կա։ Իրանք ուզում են իրանց լոյալ մասնագետ, իրանց լայքող մասնագետ, իրանց հետ կեղծ պատարագի գնացող մասնագետ։ Հա, տես մասնագետ կարող չկա։ Okay։ Լավ, իսկ ի՞նչ կասեք նրա մասին, որ չունենք վստահելի ու թափանցիկ բանկային համակարգ։ Ուրեմն ես ձեզ ասեմ, Նիկոլ Փաշինյանը եկել է իշխանության աղքատ միջին խավի մարդկանց աջակցությամբ։ Աղքատ եւ միջին խավ։ Էլիտաներով չի եկել ինքը իշխանության, ֆիքսենք էսի։ Գյուղացիների բանը։ Այսօր այս իշխանությունը ծառայում է միայն ֆինանսա-բանկային համակարգին։ Բոլոր օրենքները, բոլոր իրավակարգավորումները, որ 8 տարի անում են, միայն ի օգուտ աշխատում է ֆինանսա-բանկային համակարգի։ Մի կողմից է սա, եւ բանկերը Հայաստանում գերշահույթներ են ապահովել վերջին տարիներին, գոնե սոցիալական որոշակի ծրագրեր անեն, այդ փողը մի քիչ հետ տան ժողովրդին, նկատի ունեմ սոցիալական ծրագրերով։ Եվ մյուսն այն է, որ բանկային համակարգը թափանցիկ է, բայց թափանցիկ է իշխանության համար։ Այսօր Հայաստանում բանկային գաղտնիք գոյություն չունի, որը կար նախկինների օրոք։ Լավ բան է, կար։ Նախկինները վախենում էին միջազգային կառույցներից նման խախտումներ անելու։ Այս իշխանությունը չունի տենց վախ։ Այսօր բանկային գաղտնիք գոյություն չունի։ Իշխանությունը սենց նստած, տպած, սենց թղթերով նայում, ում հաշվին ինչքան փող կա, ինչ կա։ Եվ դա տեսնելով ինչ ա ուզում անի, ուզում ա մտցնել համընդհանուր հայտարագրման ինստիտուտը, որ բոլոր արտերկրից փող ստացող մարդկանց փողերը վերցնի, մոնիտորինգի տակ, հետո էլ ասի արի հարկե։ Մենք էլ ենք հասկանում, պարոն Մարուքյան։ Այդ պրոբլեմը մենք էլ ենք հասկանում, ինչ լուծում եք առաջարկում։ Մենք բանկային գաղտնիքը բնականաբար վերականգնելու ենք։ Դա ֆունդամենտալ, մարդու ֆունդամենտալ իրավունք է։ Դա կապ չունի կոռուպցիայի դեմ պայքարի հետ։ Դա ուղղակի բան է, խեղաթյուրում է, որ դրա տակ իրանք իրանց խնդիրներն են ուզում լուծեն եւ լուծում են։ Եվ դրան գումարած նաև չի կարող նման աղքատ երկրում այդքան բարձի թողի իրավիճակ լինել ֆինանսաբանկային համակարգի պարագայում, որ ասենք ինչ ուզենան անեն։ Մենք այսօր դեպքեր ունենք բանկերում, որ մարդկանց վրա վարկեր են գրում, այդ մարդը հետագայում է իմանում, որ ինքը վարկ է վերցրել, բայց իրա թղթերով են վերցրել, ինքը չի իմացել։ Եվ բանկը վարկը չի սառեցնում, բան ոչ մի բան չի անում։ Ասում է դու գնա դիմի դատարան։ Դու բանկ ես, դու պետք է կանխարգելեիր դա, ասենք, քաղաքացին պետք է գնա, գնի ոստիկանության դռները, քննչական կոմիտեների, դատարանների, որ ինքը իր շահը պաշտպանի։ Այն դեպքում, որ դու իր identity-ն օգտագործելով ուրիշին փող ես տվել, այդ փողը ուզում ես իրանից գանձես։ Ոնց։ Շատ լավ, վերադառնալով ձեր գործունեությանը, 2020 թվականին պատերազմի ժամանակ դուք գնացել էիք եւ շրջել էիք, հետո հետ էիք եկել ու երկար ժամանակ չէիք նշում, որ թե ինչ է կատարվել այնտեղ, բայց երբ որ նոյեմբերի 9-ի փաստաթուղթը ստորագրվեց, դուք բարձրացաք ամբիոնից, հայտարարեցիք, որ միայն մեզ չեն խաբել, ձեզ էլ են խաբել, այստեղ հակասություն է առաջանում, որովհետեւ դուք ասում եք, որ գնացել էիք, տեղյակ էիք ամեն ինչից, բայց համ էլ ամբիոնից հայտարարում եք, որ ձեզ էլ են խաբել։ Ի վերջո, եթե գիտեիք ճշմարտությունը, որտեղ էին ձեզ խաբել։ Ուրեմն տեղ երկու բան եք դուք խառնում, ես որ ասում եմ մեզ էլ են խաբել, նկատի ունեմ, որ 20 թվականի հունվար ամսվին մենք հասկանալով, որ անվտանգային իրավիճակը սրվելու է, պարլամենտական մեր խմբակցությունով որոշում ենք ընդունում, որ մենք սկսում ենք անվտանգային սեկտորի մոնիտորինգ, որը փակ է։ Հրավիրում ենք խմբակցություն անվտանգության խորհրդի քարտուղարին, պաշտպանության նախարարին, ազգային անվտանգության ծառայության պետին, գլխավոր շտաբի ղեկավարին եւ փակ քննարկումներ ենք ունենում, որ երկիրը պատրաստ է պատերազմի, ինչ զենքեր ունես առած, ինչ միջոցներ ես ձեռնարկում, ինչ հետախուզական տվյալներ ունենք, արդյոք մենք պատրաստվում ենք սպասվող խժդժություններին, որովհետեւ այդ ժամանակ Իրանի Իսլամական Հանրապետության, չեմ ուզում այդ մարդու անունը ասեմ, YouTube-ը փակում է, կարևոր մարդու են սպանում, պայթեցնում հունվար ամիս։ Եւ ռեգիոնը խառնվել էր ահավոր։ Բայց նաեւ Ղարաբաղյան ֆրոնտում արդեն պարզ էր, որ իրավիճակը սրվելու է։ Եվ մեզ զեկուցում են, մենք պատգամավորներ ենք, չէ՞, ֆրակցիա է, պարլամենտական երկիր է, սա ֆիքսենք։ Մեզ զեկուցում են անվտանգության քարտուղարը, պաշտպանության նախարարը, որ եթե հանկարծ կռիվ եղնի, փոշի ենք սարքելու, մոխիր։ Այնտեղ քննարկում ենք այդ հայտնի Սուերի պատմությունը, որ մեր տեղեկություններով դուք սխալ գնում եք արել, չպետք է էս անեինք, այն բան, այդ հարցնակ։ Մտածեք, այնպես են ներկայացնում իրավիճակը, որ հարցեր կար, որ ես հետո մտածեցի, որ երբ որ գնացին, մտածեցի, որ այս ինչ ամոթ էր էլի, էս ինչ ոնց կարելի է մենք մեր կասկածի տակ դնել մեր ազգային ինստիտուտները սենց հարցեր տալիս մարդկանց բան, դե բա ամեն դեպքում, որովհետև որևէ մեկը, ոչ մի նախարար, ոչ մի պատգամավոր բան ինքը չի գնում զենքի պահեստները ստուգում, բաները նայում, այնտեղ կրակում երկու հատ է բան, կամ սուն նստում բարձրանում մոտ տենալը բան աշխատում է, այդ սուն բան ռակետները տեղում է թե չէ։ Որոշակի տեղեկություններ էի հավաքել, օրինակ, որ սուերը չունեն համապատասխան այդ բաները։ Զինամթերք։ Եվ այդ հարցերը տվեցի նախարարին, որ ես տեղեկություններ ունեմ, որ չունենք։ Օդ եք բարձրացնում ամեն տոնին, պտտում, ասում Հայաստանի օդային տարածքը հսկում են, բան չեն, ասում հրապարակ է մտնում, հա, բայց ասում բա ուր է այդ բան, դե մի անհանգստացեք, ամեն ինչ կազմակերպված է, ուղղակի բան, մի անհանգստացեք, ամեն ինչ ընտիր է։ Այս մի հատվածն է, որ խաբել են բոլորին։ Մյուս հատվածը դա պատերազմին է վերաբերվում, որ պատերազմի ժամանակ հիշում եք, որ բոլորս ասում էինք բան, ամբողջ եթերներով բանով գնում էր, որ հաղթում ենք։ Ես դա իմ համար արձանագրել եմ, որ խնդիր ունենք եւ չենք հաղթելու, երբ որ գնում եմ Լեռնային Ղարաբաղ։ Եւ ես միայնակ չեմ գնում, ինձ հետ, ասենք ես գնում եմ ԱԺ պատվիրակությամբ, ինձ հետ իմ թիմից պատգամավոր կար, ԱԺ նախագահն է այնտեղ, եւ մենք գնում ենք Արայիկ Հարությունյանի կոչի օրը։ Արայիկ Հարությունյանը կոչ է անում բոլոր հայ մարդկանց, կապ չունի, ով ինչ ստատուս ունի, գալ Արցախ, զենք ստանալ եւ միանալ պատերազմին։ Եվ մենք զենք ենք ստանում, որ միանանք պատերազմին։ Եվ այնտեղի պարլամենտի մեր գործընկերները մեզ ասում են, որ եղբայր, մենք ավտոմատով 5 հոգի կամ 3 հոգի ավել պակաս կրակողի խնդիր չունենք։ Պրոբլեմն ուրիշ տեղ է, այս պրոբլեմը ուրիշ է։ Այստեղ սա ավտոմատի կռիվ չի, եղբայր։ Եվ այստեղ քաղաքական, դիվանագիտական աշխատանքի բան կա անելու։ Պետք է գնալ եւ վարչապետի հետ խոսել, որ այդ գնա, սկսի բանակցություններ, այլապես կատաստրոֆա է լինելու։ Իսկ դա գիտեք ամսի քանիսն, այսինքն բոլոր նրանք, ովքեր այնտեղ գեներալներ, նախարարներ, պատգամավորներ, բոլոր նրանք, ովքեր պատասխանատու են հաղթելու ենքի համար, ասում են դուր ես եկել։ Հե դու կարևոր մարդ ես, հետ գնա, շուտ արա, գնա Նիկոլին, տես, խոսացեք, արագացրեք, ախպեր, չի լինել, կոտորած է։ Անհնար է։ Չի կարա լինի։ Իսկ ինչի հանրային ինչ, բայց ավտոմատով եկել ենք։ Ինչ է։ Ինչի հանրային դաշտում չեք կոմունիկացնում։ Հանրությունը տեղյակ չէ, հանրությունը որովհետև ռազմական դրության մասին օրենքի համաձայն տեղեկություններ կարող են տրամադրվել ժողովրդին միայն պաշտոնական տեղեկությունները։ Սա մեկ։ Երկրորդը, հանրային այդ տեղեկությունները ժողովրդին տալը նշանակում է բանակին թիկունքից խփել։ Այսինքն դուք մտածում եք, որ որևէ մեկը պատերազմի ժամանակ, երբ որ զինվորը որևէ դիրքում կանգնած կռվում է, պատգամավորները դուրս գան, ասեն բանա, ժողովուրդ ջան, կոտորվում են, պետքա բան անել, հանձնվել կամ չեմ, կռիվը կանգնացնել կամ չգիտեմ ինչ։ Այդ բաները արվել են բանակցային դաշտում, պատգամավորների գաղտնի կառավարության հարաբերություններում, շփումներում։ Ես հետ եմ եկել, ԱԺ ամբիոնից ելույթ եմ ունեցել, հնարավորինս որ չխախտեմ կանոնները, որ ես եկել եմ Արցախից, այո, մեր բանակը կռվում է, կարակ նայեք դա էլ։ Բայց արհավիրքը դադարեցնելու համար դա կարևոր չէր, պարոն Մանուկյան։ Արհավիրքը չեք զգում, որ արհավիրքը ժողովուրդը չի դադարեցնում։ Արհավիրքը դադարեցնում է ղեկավարը, ղեկավարությունը։ Ժողովուրդը չի կարող արհավիրք դադարեցնի։ Բայց դու էլ եք ըստ էության այդ թեզը առաջ տարել, որ ժողովուրդ ջան հաղթում ենք։ Ես չեմ ասել ոչ միտեղ ժողովուրդ ջան հաղթելու ենք։ Ես Արցախ գնալուց որ ասացիք բանակը ուժեղ է եւ այլն, դե Չէ, նկատի ունեմ, այո, մենք մեր տղաների հետ չեմ կամ ելույթը նայեմ, բացարձակապես այդ գծի մեջ չեմ, որտեվ այն ինչ որ տեսել եմ Ղարաբաղում, այդ հետ գալուց հետո, ասեմ ոնց պետք է գայ ասեի, ժողովուրդ ջան հաղթում ենք բան։ Պատկերացրեք, ընկերոջս պատմում եմ, ինչ շատ հարազատ ընկերոջ։ Գնում ենք սրճարան, իրան ասում եմ, որ վիճակը ծանր է, պետք է ճանապարհներ գտնել, հիմա ես խնդրել եմ, որ անպայման վարչապետի հետ հանդիպում կազմակերպվի, պետք է ճանապարհ գտնել, որ կռիվը դադարեցվի եւ գնալ բանակցային գործընթացի, որովհետեւ այն ինչ որ մենք գիտեինք մինչեւ կռիվը մեր բանակի մասին, մեր ունեցվածքի եւ մեր պատրաստակամության եւ նրանց եւ այն ինչ որ հիմա կատարվում է, բացարձակապես այլ աշխարհ է, իրար հետ կապ չունի։ Բոլորս խաբված ենք։ Այդ ընկերս այդ պահին ինձանից նեղացավ եւ մինչեւ նոյեմբերի 9-ը չի զանգել, չենք շփվել, նեղացավ ինձանից։ Ինչու՞։ Որովհետեւ ինքը սպառում էր լուրերի նյութերը եւ ասում էր, ասա որ պիտի հաղթենք։ Դու ասում էր, ինձ ասես դու օպոզիցիա ես, դրա համար ես սենց խոսում։ Դա անձնական խոսակցություն եմ ես ձեզ պատմում, էլի։ Այսինքն այդ պետական քարոզչությունը պրոպագանդան, որ մենք այսքան Ադրբեջանից բան խփինք, բան, դա տեղեկատվական պատերազմի գործիք է։ Դա չի կարելի դա խաթարել։ Բայց երբ որ պետական քարոզչությունը ու որոշում կայացնողների ուղեղները նույն վիճակում են, այդտեղ պրոբլեմ է։ Այդտեղ պրոբլեմ կա։ Եվ ես, եթե չեմ սխալվում, հոկտեմբերի 6-ին պահանջում եմ ԱԺ խորհրդի նիստ գումարել, փակ։ ԱԺ խորհրդի մեջ մտնում են ԱԺ նախագահությունը եւ այդտեղ հրավիրել վարչապետին։ Եվ գալիս է վարչապետը ամսի 11-ին։ Այդ օրը Զոհրաբ Մնացականյանը կնքում է առաջի հրադադարը։ Այսինքն մենք բան ենք անում, որ պետք է հրադադար կնքվի եւ հրադադարը չի պահվում։ Եվ այդ քննարկումների մասին ես խոսել եմ, որ վարչապետին ուղիղ հարցնում եմ, որ որն է քո պլանը, ինչ պլան ունես, հենց հիմա ասա։ Եվ ընդ որում ես այդտեղ պատմում եմ, որ այս տարածքներն արդեն մերը չեն, ՔՊ-ի պատգամավորները զարմանում են, որովհետև իրանք էլ տեղեկություն չունեին։ ՔՊ-ի պատգամավորները մարդիկ ասեցին, ասում եմ, ինչ ես խոսում։ Ինչ ես ասում։ Հետո վարչապետը գալիս է եւ հաստատում է իմ տեղեկությունը, որ այո, այո, այս բանը չկա այլևս, այդտեղ մարտեր են գնում, այդտեղ էս պրոբլեմն է, այնտեղ սենց է, անդեն էնց է։ Այսինքն այդ նոյեմբերի 9-ի մասով մեր առաջի ռեակցիաները բնականաբար էմոցիոնալ, շատ վատ, բայց ես այդ նոյեմբերի 9-ի էմոցիոնալ ռեակցիան անգամ չեմ հասցրել մարսեմ ինչի, որովհետև այդ գիշերը պարլամենտը գրավում են, կառավարության շենքը, կառավարական առանձնատները, օդանավակայանը, եւ ես այդ ամբողջ գիշեր իմ թիմով փորձում եմ, ասենք, քաղաքացիական պատերազմը, արյունահեղությունը, պետական ինստիտուտների կործանումը կանխել, որովհետև դա կարող էր բերել Սյունիքի մարզի գրավմանը կարող էր դա բերել, եթե ոչ ավելին։ Եթե այդ պայմաններում Հայաստանում տապալվեր որոշումների կայացման բոլոր ինստիտուտները, եւ իսկ դա տեղի էր ունենում։ Ինձ գլխավոր շտաբի պետը խնդրում էր, որ ես կարողանամ կանգնեցնել այդ արհավիրքը։ Եվ ես ինչ հնարավոր է արել եմ այդ գիշեր եւ կարող եմ հպարտությամբ ասել, որ օրինակ պարլամենտում կարողացանք, ու Արադ Միրզոյանի արդեն այդ ծեծի դեպքը եղել էր, բայց կարողացանք կանխել այլ մարդկանց վրա հարձակումներ, որովհետև նաև ին վրա էին եկել հարձակվելու, եւ կարողացանք պաշտպանվել, կարողացանք միջոցներ կիրառել եւ այդ վիճակից դուրս գալ, այսինքն երկիրը քաոսի մեջ էր մխրճվել։ Մի կողմից պատկերացրեք այնտեղ պատերազմը, կանգնացված պատերազմը, բայց դիրքերը խառնեն, չգիտեն ով որտեղ պետքա կանգնի, մարդիկ են շարունակում գերի ընկնել հենց նոյեմբերի 9-ի ստորագրումից հետո, հա, այնտեղ ռուսներն են գալիս, պետքա տեղակայվեն, մեր զորքերը որոշ տեղերից պիտի տեղափոխվեն, բան, ու այդ վիճակում գլխավոր շտաբի պետը, որը իմ համար այդ պահին միակ վստահելի ինստիտուտն է, միակ վստահելի մարդն է այդ պահին, որովհետև վարչապետը չկար այդ գիշեր, ոչ մի ձևի չէր գտնում։ ԱԱՑ պետին եմ զանգում, ասում եմ, ես ոչ մի ուժ չունեմ, չեմ կարող ուղարկեմ բան խորհրդարան։ Գլխավոր դատախազն է ինձ զանգում, ասում է, ինչ ես մտածում, ինչ է լինելու։ Այսինքն պետք չկար պետություն այդ գիշեր։ Միակ մարդը, որի հետ հնարավոր էր որևէ բան խոսալ, գլխավոր շտաբի պետն էր։ Եվ այդ մարդը ինձ խնդրում է, ասում է, խնդրում եմ ամեն ինչ արա, այս արհավիրքից պահեք, երկիրը գնում է ձեռներից։ Եվ ես անում եմ այն, որը պետք է անի, ցանկացած որևէ ձևի իր ուղեղի մեջ պետություն հասկացությունը ունեցող մարդ։ Շատ լավ։ Եկեք անցնենք մեր հարցազրույցի հաջորդ փուլին, որովհետև ժամանակը գնում է։ Let's go։ Այս փուլում մենք տալիս ենք ձևակերպումներ եւ դուք ասում եք դրանք bare minimum են, թե luxury maximum քաղաքական գործչի համար։ Minimum, luxury maximum։ Bare minimum, luxury Bare maximum։ Minimum, okay։ Եվ այսպես, իշխանության Անգլերեն եմ պատասխանում։ Հա, որովհետև ավելի լավ համարժեք հայերենով դեռ չենք մտածել։ Հեռուստա դու անգլերեն չիմանա։ Լավ։ Դե մեր սերունդը գիտի անգլերեն։ Okay։ Համ էլ էսի հայտնի թրենդ է։ Լավ, okay, չէ իմանում։ Իշխանության փոփոխությունից անկախ քաղաքական գիծը պահելը։ Bare minimum։ Հանրային կարծիքից անկախ քաղաքական գիծն ու սկզբունքները պահելը։ Էլի։ Դիվանագիտական ակտիվությունը շոշափելի արդյունքի վերածելը։ Չէ, ասի։ Luxury maximum։ Հա, եթե չի ասի luxury maximum, հա։ Դե երկուսից մեկը պետք է ընտրեք։ Okay, luxury maximum։ Ահա։ Ընտրողին հիասթափեցնելու ռիսկով ճշմարտությունը ասելը։ Միշտ։ Bare minimum։ Միշտ։ Քաղաքական սխալը publicly ընդունելը։ Միշտ։ Basic minimum։ Հա, Bare։ Basic minimum։ Թե bare minimum։ Bare minimum։ Երկու տարբերակն էլ ասում են։ Okay։ Կարմիր գիծն ունենալն ու այն չանցնելը։ Bare minimum։ Քաղաքական հարմար պահի սպասելը։ Այսինքն, երբ որ ասում եմ bare minimum, նկատի ունենք, որ ես հաստատում եմ, որ տենց։ Դա ամենամինիմալ բանն է, որ քաղաքական գործիչը պետք է անի, իսկ luxury maximum-ը շատ լավ կլինի, որ անի։ Բայց չի անում։ Ոնց որ այն ամենանվազագույն բանը չի, որ պիտի անի, բայց որ անի, շատ լավ կլինի։ Okay։ Ընդդիմադիր լինելով իշխանության բերած դրական ծրագրերին կողմ քվեարկելը։ Bare minimum։ Քաղաքական մեկուսացման գծով սկզբունք պահելը։ Նույնը։ Bare minimum։ Bare minimum։ Հեղափոխության ժամանակ այդ վիճակում էինք մենք։ Բոլորը այդ մեծ բան է։ Մենք մնացել էինք միայնակ։ Օրինակ։ Քաղաքական գործչի համար dress code պահելը։ Luxury maximum։ Քաղաքական ազդեցությունը սոցցանցային հավանումների փոխարեն իրական արդյունքով չափելը։ Luxury maximum այդ։ Քեզ քննադատող քաղաքացուն անձամբ պատասխանելը։ Bare minimum։ Բոլորին պատասխանում եք, որ ձեզ քննադատում են։ Չէ, բայց պատասխանում եմ, նվազագույն, երբ հասցնում եմ, հետևաբար չեմ բացառում էլ որ։ Շատ լավ։ Այսքանն էին իմ հարցերը։ Ինչ որ հարց կա, որ կուզեիք, որ մենք տայինք, որին կպատասխանեիք, դրա մասին կխոսեիք, որ չենք տվել։ Ինձ թվում է, չէ։ Ես իմ չի գալի։ Միտքս բան չի գալիս, որ ես ասեմ այս։ Սենց հարց չկար, որ մտածում էիք, այ ես հարցը տան։ Սենց հարց տան։ Լուրջ չէ։ Երևի այդ դեմեմի մասին էի մտածում, որ կուզեի տան, որտեվ գալիս է էլի դրա մասին են նյութեր ինձ ուղարկել։ Այդ լավ էր, որ տվեցիք, որ ինչ մտածում էի, ասեցի։ Շնորհակալություն, պարոն Մարուքյան, եթերում էր Control Z-ը, իսկ դուք հետևեք մեր սոցցանցերում, որպեսզի բաց չթողնեք մեր հետագա հաղորդումները։